Բարև ձեզ, հարգելի ռադիո լսողներ, նախ եւ առաջ ուզում եմ շնորհակալություն հայտնել լրատվական ռադիոին, այս գեղեցիկ տաղավարը մեզ ընկերական տրամադրելու համար, մեզ ինկատյունը մինձ ու Վահրամ Մարտիրոսյանին, որ այսօրվա հյուրն է հաղորդման, այս հաղորդումը պիլոտային հաղորդում է, առաջի անգամ եմ նման ֆորմատ փորձում, ես էլ Վահրամն էլ, երկուսս էլ մի քիչ հուզված ենք, բայց ամեն դեպքում փորձենք հետաքրքիր ինֆորմացիա մատուցել։ Մենք հաղորդման ընթացքում կծանոթանանք միմյանց հետ, կծանոթանանք Վահրամի հետ ու կփորձենք խոսել որոշ հետաքրքիր թեմաներից, որոնք շատ ակտուալ են մեր հասարակության մեջ։ Դրանք կլինեն թե կոնսպիրոլոգիայի տեսությունից, թե ընդհանրապես անհատ մարդու ապրելուց, մտածելուց, ճիշտ կողմնորոշվելուց։ Փորձենք մեր պատկերացումները ներկայացնել, որքանով դա կստացվի, վերջում կդատեք դուք։ Իսկ հիմա խնդրեմ Վահրամ ջան, մի երկու բառով, հա, դու ինչ ես արել, ինչով ես զբաղվում, ընդհանրապես քո մասին կարճ ներկայացնես։ Բարև ձեզ, շնորհակալություն Էդգար ջան հրավերի համար, ճիշտ ասած բավական անսպասելի էր, որովհետև ես մի տեսակ ինձ ավելի շատ ուրիշ ֆորմատներում, հա, ուրիշ թեմաների մեջ եմ ոնց որ տեսել։ Ամեն դեպքում ներկայանամ, հա, անունս Վահրամ Մարտիրոսյան է, ծրագրավորող եմ, փիլիսոփա, ինչու ոչ, 4 երեխաների հայր, ամբողջ կյանքս ապրել եմ Հայաստանում, սիրում եմ կրթել եւ ընդհանրապես իմ գործը շատ եմ սիրում, այսինքն ծրագրավորողի եւ դասախոսի այդ համադրությունը, հա, հենց։ Փիլիսոփա եմ, այդ որտեղից եկավ, որ պահից դու քեզ հրճակեցիր փիլիսոփա, էլի դա։ Հա, ասեմ, իրականում ես դիպլոմավորված եմ որպես ֆիզմատ գիտությունների դոկտորի թեկնածու, հա, որը PhD-ն է, որը դոկտոր օֆ ֆիլոսոֆին է աստորեն, հա։ Ասեմ ավելին, ես գիտության փիլիսոփայությունից հանձնել եմ մինիմում, հա, եւ ստացել գերազանց գնահատական, ինչը արտացոլված է իմ վկայականի մեջ, հետեւաբար ես ինձ կարող եմ համարել նաեւ փիլիսոփա, հա, ինչու ոչ, նաեւ գիտության փիլիսոփա առնվազն։ Շատ բարի։ Լավ, սկսենք այսօրվա բուն թեմայից։ Ուրեմն Վահրամը Մարտիրոսյան Facebook-ում հաճախ նկարներ է տեղադրում, շատ տարօրինակ նկարներ, հետո հնարավորություն կլինի մոնտաժի մեջ երևի կտեղադրենք, ու այդ նկարների մեծ մասը կոնսպիրոլոգիայի շուրջ են, այսինքն կոնսպիրոլոգիայի թեորիայի, ընդհանրապես ասած, նախ մի հատ այդ թեման բացենք, ինչ անշարքում կոնսպիրոլոգիա, որտեղից այդ արտահայտությունը եկել, ու ինչի այդ թեման տենց ոչ միանշանակ ընկալում ունի, էլի, մեր հասարակության մեջ, հա, դու այդ թեմայի շուրջ հումորներ ես անում, կատակներ ես անում, նկարներ ես դնում, մարդկանց պրովոկացիայի ես ենթարկում, հա, խնդրում եմ մի երկու բառով, էլի, ոնց ես դու պատկերացնում այդ կոնսպիրոլոգիան։ Դե հայերեն դավադրությունների տեսություն են ասում, հա, կամ դավադրության տեսություն, խոսքը նրա մասին է, որ իրականությունը այն չէ, ինչ մենք ոնց որ տեսնում ենք, այսինքն կա ինչ-որ գաղտնի, հա, ինչ-որ դավադրության, ինչ-որ շերտ, որը մենք չենք տեսնում, բայց այն ազդում է մեր վրա, մեր կյանքի, ապրելակերպի, հա, ինչ-որ սենց ուղղորդում է մեզ, կառավարում միգուցե, եւ այն մարդիկ, ովքեր հայտնաբերում են դա, հա, այդ կոնսպիրոլոգները, փորձում են հասկանալ, թե դա ինչ է իրենց ներկայացնում, ինչ ազդեցություն ունի մեր վրա, ինչպես դրանից խուսափել, հա, ինչպես դուրս գալ համակարգից ու այսպես դավադրություն ում դեմ։ Դե ստացվում է մարդկության, մարդկության, ընդհանուր մարդկության կամ ասենք մարդկության ինչ որ շերտերի, լայն շերտերի, հա, համեմատաբար լայն, համեմատած նրանց հետ, ովքեր լայն ու քյասիպ շերտերի, հա, որպես կանոն այդ կոնսպիրոլոգիայի թեորիաները ոչ մի կերպ չեն շոշափում, էլի, ինչ որ հարուստ մարդկանց, հա, այսինքն դե իրանք հենց հարուստների կողմից են, չէ, հա, հասանք դե, այսինքն իրանք են ստեղծողները, այսինքն դա մի թեորիա է, որտեղ հարուստ մարդիկ ուզում են վերացնել ավելի նվազ հարուստ մարդկանց, գիտեք ոնց, բոլորին չէ, բայց ինչ որ մեծ տվար մասին ուզում են վերացնել, որովհետև դա այդքան ավելորդ ուտող բերան, հա, եթե կոպիտ ասենք աշխարի վրա 2.5 միլիարդ, շատ է, գուցե իրոք պետք է քչացնել, դե տեսնում ենք ծայրաստիճան աղքատությունը ինչ աստիճան է, ինչ տոկոս է, հա, կազմում աշխարհի բնակչության մոտ, միգուցե եթե իրենցից ազատվենք, ավելի լավ ապրեն մյուսները, հա,
այդ մարդկանց մտածողությունը, այդպեսին, որ կան։ Այն թվաց դու արդեն ուզում ես ազատվես։ Դե չէ, ես փորձում եմ իրանց կողմից հիմնավորել, այսինքն եթե ազատենք երկիրը այդ լուծից, հա, միլիարդավոր մարդկանց, ովքեր ռեսուրսներ են օգտագործում, ապա այդ ռեսուրսները ավելի հարմար կբաշխվի ինչ որ մարդկանց խմբի ձեռքերում, չնայած հիմա էլ այդպես, հա, ինչպես գիտենք, աշխարհի հարստության շատ մեծ տոկոսը աշխարհի բնակչության շատ փոքր տոկոսի մոտ է կուտակված, ես կոնկրետ թվերը չգիտեմ, բայց փաստերը դա են խոսում։ Շատ բարի։ Հիմա այդ թեորիաների մեջ կա նաև այդ ոսկե միլիարդի թեորիան, որ այդ հարուստները, այսպես ասած, ուզում են մոլորակի բնակչության մեծ մասը վերացնեն, տակը մնա տենց մոտավորապես մի միլիարդ մարդ, ովքեր որ կսպասարկեն ինֆրաստրուկտուրաները, տենց ենթակառուցվածքները կծառայեն եւ ծառայություններ կմատուցեն այն փոքրաթիվ, քո ասած, ամենահարուստներին, հա։ Այսինքն թեորիաներից մեկը դա է։ Ես այդ թեորիայի հետ առնչվել եմ դեր ուսանողական տարիներին։ Ես հիշում եմ, գիրք կար, ռուսերեն էլ տպագրած էր, ու ձեռից ձեռ էր տրվում քսերոքսով միայն, այտենց ութակում պետք է այդ գիրքը պահել, այդ գրքի անունը բան էր, կամից այդ տրիստը, 300 հոգի շատ հարուստ բարձրաստիճան պաշտոնյաների մասին ինչ-որ պատմություններ էր, թե ոնց են դրանք կազմակերպություններ ստեղծել, անդրազգային և անդրպետական, այսինքն պետություններից ու ազգերից վեր ինչ-որ ավելի գլոբալ կազմակերպություն, որոնց միջոցով կառավարում են եւ բան են անում, այսպես ասած, վատ գործեր են անում մարդկության նկատմամբ եւ մարդկության դեմ։ Հա, բայց ես բանը ասեմ, հա, թե ինչ էի այնուամենայնիվ դրանց մասին մտածում, որ տենց կարդացի, հետո մտածում էի, որ ես են անում, են ազնում վատ բաներ են պլանավորում վակցինաներով, ինչ որ կամ չգիտեմ, սովի են մատնում մարդկությանը կամ այլ քիմիական զենքերով են սպանում եւ այլ եւ այլ։ Ի վերջո եկա մի հատ եզրահանգման, որ այդ թեորիաների մեջ ամենապրոբլեմատիկ կետն էն է, որ դրանք մեծ մասամբ միտված են հուսալքություն տարածելուն։ Այսինքն այն տիպի էր այդ ամեն ինչը նկարագրվում, որ սրա դեմն առնելու հնար չկա, սա լնելու է, սա լնում է, իրանք շատ հզոր են, նրանց նույնիսկ դու չես կարա գտնես ֆիզիկապես, որտեղ են տեղակայված, ու իրանք այդ իրանց սև ծրագիրն իրականացնում են։ Հետո ասկացա, որ ինքը անպտուղ բան է լինի, էլի, ոնց որ, այսինքն ինչ որ մի բան էս պատմում, որը հնարավոր չի փոխել, իմաստը որն է դրա պատմելու այդ դեպքում, այդ հուսալկության տարածման նոպան որտեղից է գալի։ Ու անալոգիան բանով բերեմ, որ եթե նույնիսկ, ես ենթադրում եմ, եթե նույնիսկ քեզ քո ճակատագիրն են պատմում, ինչ որ գրված, թե ինչ է սպասվում քեզ, դա քեզ շանս է այդ ինչը փոխելու, ոչ երբեք հանձնվելու դրան, հա։ Բայց այս թեորիաները անընդհատ տանում են ցենց անդունդ, տանում են տուպիկ, տանում են հուսալքության, որ հնար չկա պրծնելու, դա չի պրծնելու, դու չես կարա դրա դեմ պայքարես, նրանք հզոր են եւ այլն եւ այլն եւ այլն։ Հիմա դու ինչ ես կարծում էլի այդ մասով։ Հա, մի կողմից համաձայն եմ, որ եթե դու գիտես քեզ ինչ է սպասվում, կարող ես դրա դեմ պայքարել, բայց մյուս կողմից, այսինքն դու որպես մարդու մի տեսակ, այդպես ես կարծում, բայց մարդկանց մյուս տեսակը կարծում է, որ եթե այդպես է ասվում, այդպես է գրված, հա, միգուցե իր ճակատին, ապա դա այդպես է լինելու է, եւ հենց դրանով ինքը նպաստում է, որ դա լինի։ Այսինքն հենց այդ փաստը, որ դու սկսում ես մտածել, որ այ տես այդ 300 հոգին աշխարհը կառավարում են, դու փաստացի հանձնվում ես այդ 300 հոգու կառավար, նույնիսկ եթե իրանք չկան, հասկանու՞մ եք, ինչն է հետաքրքիր, հա, հայտնվում են, Bill Gates-ը է ինչ-որ հայտնվում, հա, այն C-ով Bill Gates, չէ՞, այնպես մի բառա ինքը, Bill Gates, մի բառա, ինքը հայտնվում, հա, դա միանգամից բոլորը տեսնում են, հա, ինչ-որ հարուստ մեկն է, ինչ-որ միլիարդներ Աֆրիկայում ինչ-որ բաներ է անում, հաստատ ինքը դրանցից մեկն է, հա, ուրեմն նա ուզում է վերացնել իր կողքով, հա, դե ասենք Buffett-ն է իր կողքը, հա, այն մյուս կողքով, այն մյուսն է, դե ուրեմն հարուստներով են այդ անում, ուրեմն հեսա այդ 300 հոգին, չէ՞։ Բայց ինչն է հետաքրքիր, ինչքան էլ մենք այսպես փորձենք դրան լուրջ վերաբերել, հլը եկեք նայենք օրինակ համաշխարհային գրականության գիտական ֆանտաստների օրինակ, հա, գլուխ գործոցներից ինչքան անտիուտոպիաներ են գրվել, գրքեր, որտեղ նկարագրվում է ապագայի աշխարհը որպես ծայրահեղ ինչ-որ ուրճացրած, այն ինչ-որ մենք հիմա ենք, հա, մտածում, չգիտեմ, այդպես է թե չէ, բայց մարդիկ մտածում են, դե երևի ինչ-որ մեկը կառավարում է, հիմա օրինակ Brave New World-ը, հա, որտեղ նկարագրված են հստակ շերտավորված ցենց հասարակությունը, ալֆաներ, բետաներ, գամաներ, դելտաներ, էպսիլոններ, ամեն հաջորդը ծառայում է վերևինին, էպսիլոն պոլուկրիտիններին, հիշում ես, դե էպսիլոնները ընդհանրապես միայն այսօր
շատ ֆիզիկական գործ են անում, իրանց ռեգուլյար բան է, թմրանյութն են մատակարարում վերևներից, իրանք երջանիկ ապրում են, հա, ասենք, իհարկե ես չեմ ուզում ասել, որ այսօր այդպես է, հա, բայց դրա ինչ-որ սաղնային վիճակ գոնե կա, միգուցե արդեն սաղնային չի, միգուցե սաղնային էր 20-րդ դարի կեսերին, հա, մենք ինչ-որ արդեն քիչ-քիչ մտել ենք, երբ որ կան այդ ալֆաները, բետաները, մոտավորապես հասկանում ենք, հա, եւ ինչն է հետաքրքիր, որ հենց այդ գիրքը գրողներից մեկ է, այդ 300-ից մեկ դե, հա, իրանցից, այսինքն միայն դա չէ, իրականում շատ են այդ անտիուտոպիա աշխարհը ներկայացնող գրքերը, եւ շատ հավանական է, որ դրանք պատվերներ են, որովհետեւ եթե ես չլինեի ինչ որ մեկի պատվիրատուն, հա, ես լինեի ուղղակի ազատ ստեղծագործող մարդ, ինչու՞ ես պետք է նկարագրեի մարդկության ապագան որպես այդպիսին, միգուցե որպիսի կանխարգելեի, հա, զգուշացնեի եւ կանխարգելեի, բայց նորից եմ հիշեցնում, որ մարդկանց մեծ մասի վրա դա հակառակ էֆեկտն է թողնելու, եւ այդ մարդիկ ինքնաբերաբար իրancs դնելու են, ասում, հա, դես փաստորեն էպսիլոն եմ, ծնվել եմ էպսիլոնի ընտանիքում, ամբողջ կյանքս կապրեմ էպսիլոն, հա, նենց անեմ գոնե դելտաները ինձ գող լինեն, որ ինձ մի կտոր հաց կցեն, հա, կոպիտ ասած, այսինքն այդ թմրանյութի բանը, համարժեքը կարելի է ասենք հացի, եթե դու ծայրաստիճան աղքատ ես, հա, ինչ որ բան, որից դու կախված ես, էլի, բայց ես դա հենց տենցել ընկալել եմ, այսինքն ինքը կոնկրետ հաքսլին, չէ՞, հայերեն թարգմանությունը կար չէ գրքի, ես ռուսերեն Odivni Novi Mir, անգլերեն O Brave New World, հայերեն թարգմանել են, մի խոսքով հայերեն այդ գիրքը կա գրախանութներում, բայց վերնագիրը ոնց են թարգմանել հստակ չեմ հիշում, ես հենց տենցել եմ կալում էի, որ այդ մարդը տեսնելով ներկա ժամանակի տենդենսները, հիմա ինչ է կատարվում, ինչ արժե համակարգով են մարդիկ սկսել ապրելը, ու ոնց որ դու փորձես մտովի առաջ տանես, եթե սա սենց էլ շարունակվի, մենք ինչ հանգրվանի ենք գալու, ու դա ավելի շատ կոչա, որ ժողովուրդ սթափվեք, սա բան չի, որ դուք եք անում, կամ սա արժեքներ չի, որ դուք եք երկրպագում և պահում, այսինքն տենց եմ ընկալում, համենայն դեպս ես, հա, բայց չեմ բացառում, որ կլինեն մարդիկ, ովքեր կարթում են ու ասում են, հա, դե հենց սենց էլ ելնելու է, եթե ելնելու է, արի ավելի լավ է, ես փորձեմ ալֆա սամես դառնեմ, հա, քան թե այնտեղ ինչ-որ էպսիլոն, դելտա, այո, մեկը չի դառնում, այդ ծնվելուց է որոշվում, է, այնտեղ դե հենց քանի համակարգը ամբողջական չի, չէ, ու իրանց մեջ գենի մեջ դնում են, թե ինքը ինչ պիտի դառնա, չէ, հասկանում եմ, բայց հենց քանի համակարգը չի եկել, ես ամեն ինչ անեմ, որ այդ ստեղծողներից լինեմ կամ ստեղծողներից չլնես, բայց այդ էլ բանի հետ է գալի խաչվում, հա, այդ դիզայներական երեխեքի, ասում եմ, եթե տեխնոլոգիան ասենք զարգանա այս հնարավորություններով, գենետիկական ինժեներիայով, բանով, շատ շուտով հնարավոր ալնելու որոշել ինչ խարակտերիստիկաներ ունենա երեխեն, այսինքն գենի մեջ այնքան ձևափոխություն անես, ինչքան քեզ պետք է, ուզում ես 2 մետր լինի բոյը, այսինչ գենը փոխում ենք, հա, ուզում ես աշկերտ կապույտ լինի, այսինչ գենը փոխում ենք, ուզում ես արագ վազի, մկանները 30% ավելի մեծ լինեն, քան մնացած մարդկանցը, եւ այլն, եւ այլն, եւ այլն, այսինքն այդ դիզայնի փուլես մտնելու, իմ ուչայլոց վերադառնալով Bill Gates-ին, մի հատ սոսկալի բան ասեմ իր հետ կապված, ուրեմն այդ ուսանողական տարիներին, երբ որ հետաքրքրվում էի այդ կոնսպիրալոգիաներով եւ գախնի բաներով, մի երկու հետաքրքիր բան հիշում եմ, ուրեմն Bill Gates-ի անուն ազգանունը BILL Gates, եթե անսի ստանդարտով վերածես թվային արտահայտության, թվային արժեքների, այդ թվերի գումարը դու կարող ես գուշակել, ինչ դիվա 566, հա, բայց Bill Henry Gates-ը կարծեմ իրա, չէ, դե չէ, այդ 967 կարող ես, դա պետք չի տենց բաներ անել, մեկը դա է, մյուսը ապացույցներից, հա, որ այնուամենայնիվ ինքը ծառայում է սատանային, ապացույցներից մյուսը նաեւ, օրինակ ռոք խմբերը կամ ռոք երաժշտությունը, որ դա սատանայական սարսափելի բան է, ու այդ մարդիկ ապացուցում էին դա հետեւյալ կերպ, ասում էին դրեք, օրինակ Led Zeppelin-ի Stairway to Heaven երգը հակառակ պտտեք, հա, դա տեսի բանը, ինչ որ կոդա պետք վեր MD5-ը, MD5-ը, չէ, հակառակ երգը դրեք պտտեք, ու ընդեղ սատանայական վնգստոցներ ու վայնասուն կգա, ու դրեցի իսկականից, բայց ցանկացած երկ ապրես, որ դնես ինչ-որ վնգստոցներ կգա ամեն դեպքում, մենք սովորենք ինչ-որ ձևի, դրա հակառակը այդ դրիվետ է, հա, մեր ականջին դա վնգստոց է, մի խոսքով Lucy in the Sky with Diamonds, Bonnie Beatles-ի երգը, դա կապում էին LSD-ի հետ, ամենտեղ որտեղ հնարավոր էր ինչ-որ բան հապավել, կապել ինչ-որ մի բանի հետ, կապած էր, էլի, այսինքն ոնց ասեմ, post factum օրինաչափություններ փնտրելուն միտված ինչ-որ տենց գործ էր, դա, բայց
Ուզում եմ այդ թեման բանանես էլի շարունակես, որ այդ կոնսպիրոլոգների մտքի աշխատանքը այնուամենայնիվ մեջը կա մի հատ լավ իզյումին կա։ Հա, մի հատ լավ կոմպոնենտ կա։ Ես իրականում դա շատ եմ սիրում, հենց այդ պատճառով, այսինքն եթե չխորանանք, հա, Bill Gates-նա ով է, ինչ է անում, այդ բոլորը դնենք մի կողմ, ասեմ ավելին ես գիտության հետ կապված եմ շատ այդպիսի հարցերի մասին եմ կարդացել, խորհել, ինչու ոչ նաև գրել, որովհետև ինձ էլ է հետաքրքիր։ Կոնսպիրոլոգների մոտ կա մտքի ազատության որոշակի աստիճան, որը երբեմն ուռելով, հասնելով ինչ-որ վիճակի դուրս է գալիս աբսուրդի սահման, հա, այսինքն մենք միանգամից սկսում ենք հասկանալ, որ լավ է, մարդը երևի ինչ-որ արդեն շեղումներ ունի, հա, բայց կորիզը, հա, ինչից եկավ, դա մտքի ազատությունն է, այսինքն մարդ ծնվել է, մեծացել է մի միջավայրում, մի ինֆորմացիոն դաշտում, հետո մեկ էլ ինքը սկսում է մտածել, իսկ կարող է այս ինֆորմացիայի մեջ մի բան են չի, հա, ինչն է սխալ, հա, ինչ-որ վերցնում ես մի բան, ասում ես, ոնց որ ես մեկը ճիշտ չի, փորփրում ես, մեկ էլ հոպ հետևը պարզվում է մի հատ մեծ աշխարհ կա, որը ոնց որ թե ուսումնասիրված չի, գոնե հիմնավորված չի, հա, դա ինչ է։ Հա։ Ունակ հասարակ հարցերից մեկը, հա, երկրի կլոր կամ տափակ հարթ լինելը։ Գրքում, դասագրքում կարդում ենք, որ եթե տեսնենք ծովի հետևից, հա, եկող Արագաստանավը, մենք սկզբում կտեսնենք ինչ-որ դրոշակը, հետո կայմը, որևէ մեկը տեսել է Արագաստանավը ոնց է դուրս գալիս հորիզոնի հետևից, ասենք դե Հայաստանում առավելևս ես չեմ տեսել, հա։ Մենք կարդում եմ դասագիրքը, ասում եմ, հա, որ այսինքն մարդկանց մեծ մասը կարդում ասում է դե հա լավ որ գրած է, Կոկտելենշտեյնի նկարն է, հա, ուրեմն հաստատ, բայց մեկ էլ կարդում ասում է մի րոպե, ես երբեք այդպիսի բան չեմ տեսել, ես չեմ հավատում, իրոք մարդկան ուիսկ փորձ ա դրել, կա այդպիսի հայտնի փորձ, հակառակը նավակը վերցրել են բարձր կայմով, գլխին աշտարակ, վրեն ինչ-որ սանդղակ ուղարկել են ու 10-նյակ կիլոմետր այդ նավը գնացել է, ոչ մի բան չի կորել։ Ինքը այտենց ոնց կար ամբողջությամբ երևացել է, հայտնի նույնիսկ այդ մարդու անունը, իր անունով փորձա։ Այսինքն ուզեցել են անկյունը չափեն, հա, այտենց կորանալով արել։ Հա, այդ ուրա գնալու, այտենց էլ ինքը ոչ մի բան հետևը չի գնացել, կորի, հա, հորիզոնի հետևը։ Հա։ Ու այսինքն 10 կիլոմետրի վրա ինքը պետք է առնվազն մի քանի սանտիմետր իջներ, բայց ինչ որ հարթաչափով նայում են, միշտ նույն հարթության վրա։ Հիմա ինչ մտածենք։ Դեռից էլ առաջացել է հարթ երկրի թեորիան։ Դե չգիտեմ որտեղից է առաջացել, չէ, ի սկզբանե երկիրը հարթ էր, հետո կլորացրեցին, դրա համար արհագին մարդիկ վառվեցին էլ, չէ՞, միջնադարում։ Հա, կլորացրեցին։ Ինչո՞ւ եկանք հասանք, որ չէ, ի վերջո կլոր է, ի վերջո արևի շուրջ է պտտվում։ Բայց հիմա լավ է, հիմա ոչ մեկին չեն վառում։ Ուզում ես ասա երանգյունի։ Հա, ինչ ուզում ես ասա, այդ արմով լավ է, բայց գոնե այն փաստը, որ դու կարող ես ազատ մտածել, հա, դու մտածես օրինակ եղածից դուրս։ Լավ, հարթ երկիրը էլ գոնե հին մոդել է, բայց վերցնենք որևէ ուրիշ մի բան, հա, ասենք գravitացիան, Էյնշտեյնը, Նյուտոնը սկզբում ասեց, այդ սենսը, չնայած Նյուտոնի գրքում տես բան չկա, գրած բոլորս համոզված ենք, որ Նյուտոնը տես բան ասել, բայց իր գրքում տես բան չկա, այդ նատուր ֆիլոսոֆիայի հիմունքները, հետո Էյնշտեյնը եկավ ասեց, չէ ժողովուրդ, այդ տենց չէ, մի քիչ սենսը, ու մենք բոլորս խորապես համոզված ենք, որ այդ տենց էլ կա, ասենք մենք բոլորս մտածում ենք, որ սև խորոշները Էյնշտեյնի տեսության հետևանքներն են, միշտեր դրանք իր սինգուլյարություններն են, եւ այդ սև խորոշների գոյությունը ինք իրանով հերքում է այդ տեսությունը, ինչ որ իմաստով, այսինքն չպետք է տենց բան լիներ, դա որովհետեւ սինգուլյարությունն է, դա անվերջություններ են առաջանում մաթեմատիկորեն, հա, այդպես չպետք է լիներ, բայց մենք բոլորս չգիտես քի խորապես համոզված ենք, որ ինչ որ Էյնշտեյնը ասում է, ճիշտ է։ Ինչու, որովհետև գրքում ա չէ գրած, դասագրքում մենք դասագրքից սկսած դպրոցից անցել ենք, որ սենս է այդ տեսությունը, բանը, հա, մասնավոր տեսություն, ընդհանուր տեսություն, հա, չեմ հիշում կոնկրետ ոնց էր անունները, բայց բոլորը մեզ անթատ ասել են, որ դա ճիշտ է, բայց մեզնից ոչ մեկ նույնիսկ հնարավորություն չունի դա ստուգելու, հասկանում եք, արդեն ինքը այնքան բարդ բաների մասին է ու աբստրակտ, որ մենք ուղղակի հավատում ենք, հասկանում եք, մենք հավատում ենք գիտությանը, բայց մենք չենք ընդունում, որ մենք հավատում ենք, մենք հավատում ենք գիտությանը, բայց ի՞նչ ենք անում, օրինակ ես ոչ թե մենք համոզվում ենք գիտության ճշմարտացիության մեջ, ո՞նց համոզվում ենք, որ գիտությունը ճիշտ է, դե ընդհանուր գիտությունը բարդ հնարավոր չի ամեն ինչին հետ համոզվել, բայց մասնավոր դեպքերում արդյոք չի կարելի որոշ էքսպերիմենտներ անել ու ասել այո, օրինակ GPS-ը աշխատում է ռելատիվիստիկ էֆեկտի օգնությամբ, չէ, որովհետև արբանյակները, որոնք ուրիշ առավողով են շարժվում շատ ավելի արագ, նախ իրենց մոտ գravitացիոն դաշտն է ուրիշ, հա, եւ իրենց արագություններն են մեծ, իրենց մոտ ժամանակը ուրիշ ձև է շարժվում, քան երկրի մակերևույթին գտնվող ընդունիչի մոտ։ Ու այսինքն եւ հիմա ես որ քանդեմ այդ ընդունիչը, ես դա կտեսնեմ, ես ո՞նց կարող եմ ստուգել, որ իրոք այնտեղ ռելատիվիստիկ էֆեկտ կա, ոչ մի ձև, ես ուղղակի հավատում եմ։ Դու էլեկտրոնների անկանոն շարժումը տեսել ես աչքով։ Ես էլեկտրոն տեսել եմ, բայց ես էլեկտրոն տեսել։ Չէ, բայց այդ նույն արծը կա, չէ՞, դպրոցում սովորած։ Մենք ասում ենք մակարդակներ ու էլեկտրականությունը, դա անկանոն հոսքն է էլեկտրոնների։
բայց գիտեք, որ եթե անկանոն հոսքն է, չգիտի ինչ է։ Չկներես, եթե անկանոն հոսքն է, այդ բղնձալարը պետք է հոսար։ Ունի ասպես լավ, պարզ ձևի աներկայացած բղնձալարը բնականաբար չի հոսում, նրամակ երևույթին ինչ-որ բան տատանվում է, տատանում է իր կողքին, ու տենց տատանումներ են փոխանցվում, ոչ թե բուն նյութն է փոխանցվում։ Բայց եւ այնպես, ով ա դա տեսել, ոնց կարելի է ապացուցել, եւ աշխարհում գլոբալ 7 միլիարդ մարդկության մեջ, քանի 100 գիտնական կա, որ իսկապես այդ էքսպերիմենտն արել է ու համոզվել է, որ դա հենց տենց էլ աշխատում է։ Իրականում կարանք պարզ էքսպերիմենտներ վերցնենք, ասենք հայտնի բան, հա, օրինակ ժեն, այդ մեր մոլորակի հատկություններից մեկը, չէ՞, ազատանկման արագացումը։ Այո։ Էքսպերիմենտալ եղանակով որևէ մարդ Հայաստանում օրինակ ստացել է ժեի արժեքը հավասար 9.8 ու չգիտեմ։ Դե մենք հավատում ենք, որ Պիզայի աշտարակից գնդեր է շպրտում։ Չէ, բայց ես ասում եմ Հայաստանում, օրինակ ֆիզիկայի ֆակուլտետում, երբ մարդ առաջին կուրսում, դա առաջին կուրսի ուսանող է, իրականում ինձ շատ մոտիկ մարդիկ պատմել են, հա, որ իրանք արել են այդ փորձը լաբորատոր աշխատանքների ընթացքում, ասում ասպես եղավ, հա, դասախոսը դուրս եկավ, ասեց ժողովուրդ, արեք այդ փորձը, այնտեղ չգիտեմ ինչով չափում են, ինչ որ սարքա, որը ասում ա փորձում ենք, բոլորիս մոտ 7-ից ավել չի ստացվում։ 7 ու քանիսա։ Չի արագանում։ Ասում ա մերոնցից մեկը բռնեց, ասեց լավ, գան 8 ու քանի գրեմ, գոնե ինչ մոտի կլինի էլի։ Հետո ասում ա որ դասախոսը եկավ, ցույց տվեցին, նայեց, ասում ա ոնց 8 ու քանիս։ Երբեք այսքան տարի 7-ից ավել ոչ մեկ արժեք չի ստացել, ոնց եք դուք ու ստացել։ Դասախոսները եկեք ցույց տվեք, հա։ Ես իրոք վստահ չեմ, հա, ասենք նույնիսկ հայտնի էֆեկտներ կան, որ եթե դու երկրի կենտրոնին ես մոտիկանում, պիտի այդ ժեն ինչ լինի, հա, մտածենք, ինչ պետք է լինի ժեն, երբ դու երկրի մեջ ես սկսում մտնել։ Եթե ընդունենք, որ այդ ժեն պայմանավորված է երկրի ձգողությամբ, ինչ պիտի լինի, երբ դու մտնում ես երկրի մեջ, քո վերևում էլ է երկիր հայտնվում, չէ՞, կոպիտ ասած։ Հա։ Ինչ պիտի լինի ժեն։ Դենայ, զուտ մաթեմատիկական տրամաբանությամբ, ես ֆիզիկա չեմ խառնվի այդ բանաձևով անենք։ Բարի, սենց տրամաբան ենք, հա, եթե դու երկրի մակ երևույթից այդ առաջ կամ միջածեցիր ներքև, դու այդ 9.8-ից սկսելու ես հանել այնքան, անել ենքան, ինչքանով որ իջել ես։ Բայց խի, բանաձևը ասում է, որ R-ից հակադարձ է համեմատական, որ հեռու ես գնում, ժեն փոքրանում է, որ իջնում ես ներքև, դի ժեն մեծանա, քառակուսուս նույնիսկ։ Այդ հեռավորության քառակուսուն հակադարձ համեմատական է ժեն։ Այսինքն ինչքան մոտենաս, այնքան պետք է արագանաս։ Երկրի կենտրոնին, բայց ինչու, ախրին վերևում երկիր է հայտնվում ու ինքն էլ է չէ՞ ինձ ձգում։ Ես դե պետք է հանես էլի մինուս անես, այդպես։ Ես պետք է լրիվ գտնվեմ 0 արագացմամբ, ես ոչ մի կողմ չպիտի գնամ, եթե հայտնվեմ կենտրոնում։ Այո, ամենակենտրոնում, հա։ Բայց երբ չափում են այդ ժեն չափող սարքով, ես այդ սարքին իհարկե չեմ հավատում, բայց ենթադրենք կա այդպիսի սարք, որով մարդիկ ժեն մակերևույթի վրա չափում են, հետո մտնում են խորը բաներ, ինչ այդ կոչվում, հորատարածքներ, հա, որտեղ ասենք, չգիտեմ, քանի կիլոմետր ամենախորը, ենթադրենք 2 կիլոմետր իջնում են, փոխանակ փոխվի դեպի փոքրանալը, հա, փոխվում է դեպի մեծանալը։ Խի, որովհետև բանաձևով, հա, ինքը բանաձևին է նայում, ասենք։ Հիմա եթե այս խոսակցությունը սենց էլ շարունակվի, Վահրամ ջան, դու ես բոլորիս կհամոզես, որ այնուամենայնիվ երկիրը տափակ է, ժեն այն նույն ժեն չի, Էյնշտայնն էլ ինչ-որ բան էր ասել, բայց դա էլ դեռ ստուգելու է։ Գրավիտացիան էլ գույցին չուն։ Չէ, բայց ես ինչի՞ համար այս ամեն ինչը, որ այնուամենայնիվ այն մարդիկ, ովքեր պնդում են, որ իրանք ելնում են գիտական հիմքից, ելնում են ապացուցողական ինչ-որ բազաներից, նրանք հակադրվում են այն մնացած մարդկանց, ովքեր զուտ ինտուիցիայի հիման վրա ասում են, հա, այստեղ ինչ-որ սրիկայություն է թաքնված, հա, այնպես ուղիղ կապը չեն նկարագրում քեզ, բայց ասում են, կան ինչ-որ մարդիկ, ովքեր փորձում են դավադրություններ անեն, ու սա նրանց ծրագրերից որևէ մեկն է, քանի որ ինձ սա դուր չի գալիս, օրինակ, այսինքն հիմքը էլի հավատքն է, մեկի մոտ մի քիչ շատ արգումենտներով, մեկի մոտ քիչ, բայց եթե երկուսս էլի վերջո հավատի վրա են հիմնվում, մեկը գիտական բանի վրա, միուսը զուտ իր ինտուիցիայի վրա։ Մեր տարբերությունը որն է, այսինքն մեր ապացուցողական բազայի, հա, այդ երկու մարդկանց ապացուցողական բազայի որակական տարբերությունը որն է, այդ մխիթարանքն է զուտ, որովհետև դա գիտությունից է եղել ու ոնց չլինի, ահագին բան ընդեղ ճիշտ կլինի, հա, կամ սենց ասեմ, կներես, եթե նույնիսկ նախնական քո պոստուլատները, չափումները, թվերը սխալ լինեն, ապա դրանից հետո կառուցած ամբողջ տրամաբանական շղթան հեշտ է, ստուգվող է, տրամաբանություն կա տակը, ինչ-որ պատճառ, հետև անկային կապեր կա, երևի թե այդ է միակ բանը, էլի, չգիտեմ, դու ասա։ Դե, եթե գանք դրանից, թե ինչա գիտությունը, ստեղ, հա, որպես գիտության փիլիսոփա, ես կարող եմ ասել, որ կան տարբեր դեմարկացիոն մեթոդներ, դեմարկացիա, այսինքն գիծ քաշենք գիտության և չգիտության միջև, ասենք գիտության փիլիսոփաները դրանով են զբաղվում, ասում են եկեք հենց տենանք այդ որն է այդ գիտական տեսությունը ու սկսենք դրանց գոնե ուսումնասիրել, հա, այդ գծերից մեկ օրինակ վերիֆիկացիա, վերիֆիկացումն է,
Հայերեն բառը չգիտեմ, վերիֆիցիրոյում ես, այսինքն տեսությունը թույլ տա, որ իրեն ստուգեն։ Հա, ստուգելիություն։ Բայց դա շատ թույլ է, որովհետև ես կարող եմ 1000 անգամ ստուգեմ, 1000 անգամ ճիշտ լինի, 1001-րդ անգամ ստուգեմ, սխալ լինի։ Հիմա ես ինչ պնդեմ, եթե ես 1000 հատ հաջող փորձ եմ ունեցել, ես ինչ ասեմ։ Հələ որ օքեյ է, հա, ոնց որ սենց։ Հա։ Հաջորդ մակարդակը Պոպերնաս տվել է, ասում է, իրականում ոչ թե վերիֆիցիրոյում ես, այլ ֆալսիֆիցիրոյում ես պետք է տեսությունը պետք է ունենա այդպիսի հատկություն, որ թույլ տա, չեմ ասում սխալ լինի, բայց թույլ տա, որ իրան ժխտեն փորձով։ Եթե դու կարող ես դնել, եթե տեսությունից այդ բխում են այնպիսի փաստեր, որոնք տեսականորեն, չեմ ասում կարանք անենք, հա, բայց տեսականորեն կարելի է դնել փորձ եւ ժխտել այդ փաստը, ոչ թե հիմնավորել, ապա ինքը գիտական տեսություն է, որովհետեւ ինքը թույլ է տալիս գոնե դու իրան ժխտես։ Եթե թարս փորձ դնել, հա, եթե ես կառուցեմ տեսություն, որը հնարավոր չի շղթել, ոնց եմ առաջ բրթելու, ոնց է դա գիտական։ Դա նույնն չի, որ կրոնի պես մի բան հորին, փիլիսոփայություն հորինենցի ինչ որ, որը հնարավոր չի շղթել, փիլիսոփայական տեսությունները հնարավոր չի շղթել, չէ՞։ Դեկարտ ասում է, մտածում եմ, ուրեմն գոյություն ունեմ։ Լավ, ես ինչ կարամ դրան դեմ ասեմ, ոչ կարամ շղթեմ, ոչ կարամ ապացուցեմ։ Ես կողքից նայում եմ մարդուն, նա գոյություն ունի, ու ես չգիտեմ, նա մտածում է թե չէ։ Հա, կարող է չի մտածում, բայց գոյություն ունի։ Չի մտածում։ Չէ, հնարավոր չի հերքել իր ասածը, այսինքն դա գիտական բնդում չի։ Բայց գիտական տեսությունը պարտավոր է թույլ տալ, որ իրան հերքեն, չեմ ասում, այսօր ինքը սխալ լինի, բայց ինքը այդ երկու տարբերակն է, ուրիշ տարբերակ չկա գիտականության։ Չէ, ես ուղղակի այդ երկու մեծերն եմ ասում, հա, որ վերիֆիցիրումից ու ֆալսիֆիցիրումից որպես դրա հակառակը։ Շատ մարդիկ դա չեն հասկանում, չի նշանակում ֆալսիֆիկ։ Մարդիկ մտածում են դա այն է, որ սխալ է, ոչ, դա այն է, որ կարելի է փորձով ապացուցել, որ սխալ է, որովհետև փորձով լինում է շղթել ինչ-որ բան, ապացուցել չի լինում, շղթել է լինում։ Հիմա եթե վերցնենք այդպիսի գիտական տեսություն, այդպեսի կարող են շատ լինել, հա, զուգահեռ։ Կներես, մի վարքյան։ Հենց Էյնշտեյնի հարաբերականության այդ տեսությունը, երբ որ լույսի արագությունը չի կարող գերազանցել 300 000 կիլոմետր վարքյանը։ Հա, եթե մենք կարողանանք, կա որևէ բան, որի արագությունը կարող ալնի ավել, քան 300 000 կիլոմետր վարքյանը, հիմա դա ո՞նց շեղտենք։ Ինչ ստեղծենք։ Կարող ենք փորձ դնել։ Չէ, ինքը գիտական է։ Ինքը ասում է, որ եթե դու կարողացար այդպիսի մի հատ սարկ սարկես, որը մի հատ բան ուղարկեց դրանից մեծ արագությամբ, ապա այդ տեսությունը հերքվում է, ինքը գիտական է, ուրիշ բան, որ մենք հասկանում ոնց, բայց նա պրակտիկայում ոնց է հերքում։ Իրականում կան փորձեր, որտեղ ստացվել է 600 000 կիլոմետր վարկյան, մոտ 1 միլիոն կիլոմետր վարկյան ֆոտոնները այդ արագությամբ են գնացել երկրի վրա, այդպիսի փորձեր են արվել երկրի վրա, այս արագությամբ։ Մարդիկ մտածել են, դե երևի սխալ է, որովհետև Էյնշտեյնը ասել է, չէ՞, դե գրած է, չէ՞, ուրեմն դրանից արագ չէր կարա լիներ։ Դա էլ այլի գերություն, այսինքն չէ, դա գիտական տեսություն է, ես դրան դեմ չեմ, բայց հարցը այն է, թե ինչպես է այդ տեսությունը դարել դոմինանտ։ Գիտես ինչպես դարել միակը։ Միակը, հա։ Հա, ոնց։ Շատ են եղել կողմնակիցներ։ Կամ միգուցե լոբինգն է լավ արվել, միգուցե չգիտեմ, հա, փողադրվել, ծանոթ են ունեցել, բայց կողմնակիցներա ձեռք բերել, որովհետև ալտերնատիվ տեսություններ միշտ էլ կան եւ իրանք բոլորը կարող են լինել գիտական զուտ դեմարկացիայի տեսակետից։ Գիտական է, հա, բայց հիմա փորձը չենք դրել, հələ չենք շղթել, ոչ էս, ոչ այն։ Հիմա դրանցից որին հավատանք, նորից այդ բառը, հա, հավատանք, որը ընդունենք։ Հա։ Որին մեծամասնությունն ասում, կողմ, դա էլ ընդունում են, գիտությունը այդպես է զարգացել։ Այսինքն, գիտությունը ունի միևնույն թերություններն, ինչ որ ունի ցանկացած դեմոկրատական համակարգ, երբ որ մեծամասնությունը որոշում է ինչ որ բան ճիշտ, բայց հեչ փաստ չի էլի, որ այդ մեծամասնությունը ճիշտ է։ Հեղինակությունը, կարող է մեծամասնությունը ուղղակի գնա ինչ որ մեկի հեղինակության հետևից, ասենք Էյնշտեյնի հեղինակությունը այնքան էր, որ ինքը ուղղակի ուշադրություն դարձնելով հնդիկ երիտասարդ գիտական Բոզեի գիտության ինչ-որ տեսության վրա կոնդենսատների վերաբերյալ, թույլ տվեց, որպեսզի այդ տեսությունը ընդունվի աշխարհի կողմից, դա հեռավոր 1910-ականի թվականներն էին, երբ այնտեղ տեսությունը ասում էր, որ ինչ-որ վիճակում ատոմները անտարբերելի են իրարից, շատ ցածր ջերմաստիճանների պայմաններում ատոմները ինչ-որ մեծանում են, ու էլ չես հասկանում մի ատոմը որտեղ է վերջանում, իսկ որտեղ է սկսում, դառնում են իրարից անտարբերելի։ Բարի, ինչ-որ այդ տերմինը կոնկրետ չգիտեմ։ 90-ական թվականներին փորձով դա ստացվել է, փորձով հիմնավորվել է, բայց տեսությունը դրա մասին ասում էր մի 80-90 տարի դրանից առաջ։ Բայց եթե Էյնշտեյնը ուշադրություն չդարձներ այդ երիտասարդ հնդիկի տեսության վրա, ապա ոչ մեկ չէր իմանա Բոզեի կոնդենսատների մասին, իրանք կոչվում են Բոզե-Էյնշտեյնի կոնդենսատներ, որտեղ Էյնշտեյնը ուշադրություն է դարձրել։ Հա։ Ինքը ասել է, արի մի անունել կող կգրենք ու տենց առաջ կգնա։ Մարքեթինգ է։ Ես իրոք չգիտեմ, հա, այդպես է եղել թե չէ, բայց ես ուզում եմ մտածեմ, որ հնարավոր է այդպես եղել, այսինքն ես ինձ թույլ եմ տալիս, հա, այդպես մտածել, որովհետև հազարումի ուրիշ տեսություններ էլ կան,
Օրինակ եթերը, այն եթերը են, որ մենք եթեր ենք ասում, այս եթերը, որ հիմա մեր շրջապատում է։ Հա, ինքնինչուր գիտական չի։ Մի տեսակ ինքը գիտությունից դուրս է անցել։ Ուր է եթերը։ Օրինակ Մենդելևը առաջարկում էր իր աղյուսակի 0-րդ տողի 0-րդ սյունը լինի եթերը, որովհետև եթերն էլ է էլեմենտ։ Բայց դու ասես, այդ էլեկտրոնն է էլեմենտ, հա։ Հա, ոնց որ 1-ի 0 աստիճանը։ Ասացին էտի սիրուն չի։ Ինքը առաջարկում էր իներտ գազերին բերել 0-րդ սյանը մեջ, որովհետև իրանք իներտ են, իրանք վալենտականությունը 8 չի, ենք տալ 8-րդ կարգում գրել։ Գնա էս ու մեր առաջարկում ինքը։ Ինքը այդպեսին էր նկարում, ինչ որ հոդվածներ ունի նույնիսկ այդ մասին, որ եկեք սենս արկենք, բայց հետո այնպես ոնց որ Եվրոպայում գծեցին բրենցին, ասին արի տենց չանենք, մենք ուրիշ ձև նկարենք, առնու կդնենք Մենդելևի աղյուսակ, բայց ուրիշ ձև կնկարենք։ Ու չկա այդ եթերը աղյուսակը բանին Լերմոնտովին էլ այրազում եկել, ուղղակի Լերմոնտով ոչ մի բան չհասկացավ, վառեց գծեց միքում։ Հա, իրականում, բայց հիմա վերադառնանք, արի մենք շատ ենք սենց գնում մինչև բան էլի, հիմա վերադառնանք բանի այն ուղենիշներից, լավ։ Մենք սովորական մահկանացուներ ենք, հասկանում ենք, որ ամենտեղ էլ կա հավատալու ֆակտոր, հազար բանկա, որ մենք չենք կարող անձամբ ստուգենք։ Ասեմ ավելին, այսօրվա դրությամբ աշխարհում գոյություն չունի մի հոգի մարդ, որ կարողանա այս համակարգչի մուկը, տանում եք չէ՞ մուկը, որ կարողանա այս համակարգչի մուկը ստեղծել զրոյից։ Սա համալիր գիտելիք է։ Այսինքն այլևս գիտելիքը նաև բան է, էլի, պարփակված է բազում ուղեղների մեջ, մեկը պլաստմասնասարքը, մեկը էլեկտրական մասերը, մեկը ծրագիրը եւ այլ եւ այլ եւ այլ։ Հիմա ավելի աբարթանում մեր խնդիրը։ Այսինքն եթե առաջ կար մի հոգի մարդ անունը Պյութագորաս, որ մեզ ցույց տար այդ երանկյունին եւ երանկյունու այդ հատկությունը, հիմա մի հոգի մարդ չկա աշխարհում, որ ամբողջ կառուցվածքը սրա բացատրի։ Թեկուզ եւ իրա իմացած ճշմարտությունից կա։ Հիմա այդ սաղ իմանալով հանդերձ մենք սովորական մահկանացուներ ենք, ապրում ենք, լիք բաներ ենք իմանում ինտերնետներից, հլը մենք շատ դեպքերում հարցականի տակ ենք դնում, էլի, սա ճիշտ է, ճիշտ չի, փորձում ենք երկրորդ տախտիրը գտնել, տրամաբանական կապեր գտնել, հիմք գտնել եւ այլն։ Լիք մարդ դա այդքան էլ պատրաստված չի, հա, օրինակ առաջ ոնց էր սովետական ժամանակաշրջանում տելևիզորով են ասել։ Կապ չունի ինչ ապուշությունա, եթե տելևիզորով է, հա, կամ գրած էր։ Հիմա եկել է Facebook-ում էր գրած, YouTube-ում ինչ-որ մեկը ասավ, այտենց բաներ կա, ու ես ցավալիորեն սկսում եմ հայտնաբերել մեր շրջապատում, սենց ասած գլոբալ հայկական շրջապատում, Սփյուռքում թե Հայաստանում կապ չունի, մարդիկ, ովքեր այտենց ինտերնետի ցանկացած գրած բանի հավատում են, որովհետև դե ոնց կարող է այնտեղ լուրջ բան չներգրած, թե եթե սուտը լներ չեր լինի այնտեղ։ Հա, իրանք որ մեկը չեր թողի։ Հա, այնակ չեն պատկերացնում, որ դա շատ ազատ հարթ է կա, որոնտեղ ցանկացած մեկը ցանկացած հիմարություն կարա դուստա, ու ոչ ստուգում կա, ոչ ցենզուրա կա, ոչ մի ձև էլի, այսինքն ընկավ քո վիդեոն, այդ վիդեոն քո պատին, դու նայում ես, շատ դեպքում նայում են ու հավատում են։ Հիմա որն է մեր խորհուրդը, այն քո խորհուրդը, որպես գիտության փիլիսոփա, որպես ծրագրավորման փիլիսոփա, որպես առհասարակ կայացած հաջողված մարդ, ի՞նչ անի ժամանակակից մարդը այս ինֆորմացիոն ասեմ բանի մեջ։ Ուրեմն ես ունեմ եւս մեկ այդ բառը, չգիտեմ հայերեն ճիշտ ոնց է, իպաստասիա, այսինքն եւս մեկ մարմնավորում։ Դա այն է, որ ես զբաղվում եմ արևելյան մարտարվեսներով, փիլիսոփայությամբ։ Բժշկությամբ չէ, հա, դեռ չեմ հասել, բայց գոնե մարտարվեստ ու փիլիսոփայություն մի քիչ զբաղվում եմ։ Եվ այնտեղ կա լրիվ ուրիշ մոտեցում, հա, լրիվ ուրիշ, այսինքն այդ կոնկրետ չինական, հա, ասենք այնտեղ որ ամբողջ աշխարհը ներծծված է էներգիայով, այդ էներգիան մարդու մեջ էլ կա, չէ՞, շրջանառվում է, երևի բոլորս էլ լսել ենք այդ ակուպունկտուրան, ինչ որ չակրաների մասին, ախոսքը։ Չէ, չակրաները հնդկական տերմին են, չինական։ Չինացիքը ունեն էներգիա, որ հոսում է իրանց մարմնով։ Հա, ցի էներգիան, այսպես, ցի գծիկ էներգիա, հա, ինքը շնչառություն էներգիա է, էլի, իրականում գաղափարը շատ մոտիկ է, հա, այդ պրանային չակրաներին, ուղղակի դա մի քիչ փոխած է, մի քիչ պարզացրած է, 7-ի փոխարեն 3-ն են այդպիսիք, այդ կենտրոնները, հա, մի քիչ ուրիշ է։ Ամեն դեպքում ասած էս ի՞նչ է, որքան էլ դա հնչի այտենց ինչ որ էզոթերիկ, հա, այնտեղ կա ռեալ պրակտիկ մարտարվեստ, այ վերջո չենք կարող դա անտեսել, մարտարվեստ կա, այդ մարտիկ չեմ ասում, որ դրանով իրանք կարող են աշխարհը գրավել, հա, այդ մարտարվեստով, բայց այդ մարտարվեստը մարդու մասին է, դու քո մասին է, ոչ թե դիմացինին հաղթելու, այլ ինքդ քո հետ աշխատելու մասին է։ Եվ երբ դու մարտարվեստի արևելյան այդ փիլիսոփայական հիմքերից, հա, դուրս ես գալիս դեպի մարտարվեստ, ու ստանում ես հետաքրքիր բանալի դեպի ինքդ քեզ,
որը մի տեսակ արևմտյան աշխարհում չկա։ Արևմտյան աշխարհում մի տեսակ ասում են, դուք տենց քո մեջ շատ մի կենտրոնացի, դու ավելի շատ նայ դրսում ինչ կա, տես ինչ սիրուն բան ունենք, պարկինգ սարքել, բուրգեր ունենք համով, բան ի՞նչ ես կենտրոնանում քո վրա, բայց եթե իմ մեջ են պրոբլեմները, ես ու՞մ ըրա կենտրոնանամ, ես չպիտի մյդ խորանամ իմ մեջ, հասկանամ, հանեմ գոնե ջրիեր ես, ընդունեմ, որ կա պրոբլեմ, հա, այդ պրոբլեմի հետ ապրեմ կամ փորձեմ լուծել, բայց եթե ես անընդհատ իրան անտեսում եմ, անընդհատ դուրս եմ նայում, այդ պրոբլեմը միշտ մնում է, ու ես միշտ այդ պրոբլեմը իմ հետ ուղակի քաշ եմ տալիս, նույնիսկ ես չեմ էլ իմանում, հա, որ կա այդպիսի բան իմ մեջ։ Հիմա այդ բանը ինչը կլինի, հիվանդություն կլինի, թե կլինի ինչ-որ ծանր միտք, հա, օրինակ վիշտ, որը ես ոչ մի ձև չեմ ուզում թողնեմ, որ ծուլություն կարալնի, դա կարալնի ծուլություն, հա, հազար տրավմալնի մանկական, ես չեմ, հազար մի բան, եթե ես չմտածեմ, չփորձեմ իրանց գտնել, հա, հայտնաբերել եւ լուծել, իրանք ուղղակի այնտեղ կլինեն, այսինքն ոնց որ ես հետեւից մեծ մի հատ պարկ եմ ամբողջ կյանքս քաշ տալիս, հետո զարմանում եմ ինչի չեմ կարողանում առաջ գնամ, հա, դե ախրես արևմտյան մշակույթում ապրող մարդիկ շատ թեթև են ապրում, հենց այդ պարկը արհամարելու հաշվին, արհամարել հնարավոր չի, դե փաստացի ապրում են թեթև, հանգիստ ենց, որ ասում են մարդը սոցիալական էակա, չէ, դա ոնց որ ավելի շատ հենց այդ հասարակությունների մասին ու իրանց համար էլնի ասած, այդ քո ասածն է, որտեղ ավելի շատ կենտրոնանում են massայական երևույթների վրա, ազգն են ուսում նա սիրում, պետությունն են ուսում նա սիրում, հա, ինչ որ խավ, տաքսիստները, գիտնականները, այսինքն միշտ ինչ որ աբստրակտ շերտեր ա ուսում նա սիրվում, միշտ խոսակցությունը գնում աբստրակտ շերտերի մասին, հա, ու անհատական ներքին մարդուների աշխարհի մասին շատ-շատ քիչ, ընդհանրապես չգիտեմ, կա թե չկա, եթե նույնիսկ արևմտյան մշակույթում, հա, այս Եվրոպա, Ամերիկա, հա, այսպես ասած, այս մշակութային բևեռի մեջ, եթե նույնիսկ կա էլ որոշակի մարտարվեստ, մեդիտացիա, ներհայեցում, ինչ որ, դա ավելի շատ այնպես էկզոտիկ կոմպոնենտներ է, որ ինչ որ մարդիկ ինչ որ շատ փակ տեղերում անում, հա, էլի ինդեից են եկած, սեփականը չկա, հենց էտա, բայց եղածնել դա բան է, այնպես էկզոտիկ է, հա, էլի ոնց է, հազարից մեկ կարող գնաս ինչ որ չեմ թենիս խաղաս, այդ ձևի մի հատ ասենք զբաղմունք ա դա, իսկ հենց արևելքում, ասած Ճապոնիա կլի, Չինաստան կլինի, այդ Տիբետը կլինի, Հնդկաստանը կլինի, այդ մշակույթներում այդ քո ասած կոմպոնենտը շատ մեծ դեր ունի, մարդը ինքը ներ աշխարհով իր ներքին խնդիրները, իր ներքին եսը բացահայտելը եւ դրան հաղթահարելը եւ դրանից վեր կանգնելը, ու այդ բանը շատ կա, մայս անկեղծ ասած չգիտեմ ոնց կոնսպիրալոգիայից հասանք այդտեղ, բայց կարծում ես, որ եթե մարդը ինքն իր ներ աշխարհը կամ ինքն իրան ավելի լավ ճանաչի, ինքն ավելի պաշտպանված կլի, ավելի ճիշտ որոշում կկայացնի, ավելի ճիշտ դատողություններ կունենա, թե այնուամենայնիվ մեկ այլ այդ ինֆորմացիոն, ասենք, աղբից ու ստից ազատվելու ձևը չի ունենալու։ Ես կարամ իմ օրինակի վրա բերեմ, հա, այսինքն նախ սկսենք նրանից, որ Հայաստանը մի տեսակ գտնվում է այդ արևելքի ու արևմուտքի մեջտեղում, որը մեզ մի տեսակ, հա, մի կողմից օգնել է, հա, ինչ որ քարավանական ուղիների խաչմերուկ ա եղել Հայաստանը պատմականորեն, ու ավելի շատ չի օգնել, հա, միգուցե օգնել է, բայց ավելի շատ մենք հիմա չենք հասկանում, հիմա ենք արևելք ենք, թե արևմուտք, հա, հիմա ես գնամ աշխարհի կենտրոնն եմ, թե գնամ համաշխարհային բանկից փող վերցնեմ, հա, ես մի տեսակ այդ երկուսի արանքում ենք մնացել, հա, կենտրոնում ենք միգուցե, բայց դա նաև խնդրեմ է, որովհետև մարդը երկընտրանքի, անվերջ երկընտրանքի մեջ է, հա, հիմա ես ինչ արեցի, ահագին երկար ժամանակ առողջական բաներից ելնելով ես զբաղվել եմ ներքին եւ արտաքին ոճեր կան, հա, ներքին ոճի մարտարվեստով, թայցիցյուեն, գուցե տայչի են ասում ռուսական, կարող է լսած լինեք, ավելի շատ ինքը գիմնաստիկա է, հա, ինքը մարտ վարելու մասին չի, ինքը ներքին ավելի շատ մարտու մասին է, ներքին գիմնաստիկա, եւ այդ ընթացքում, չէ, արտաքինի շարժումներ են, բայց իրանք ներքինի մասին են, ներքին process-ների արդյունքն է այդ արտաքին շարժումները, հա, ոչ թե ես ուղի ձեռս եմ շարժում, անդերսում այս ու բաշխարվում։ Հիմա այդ ամենի արդյունքում ուզեմ թե չուզեմ մտածողությունը սկսում է փոփոխվել, որովհետև ուղեղը այդպեսին է, ուղեղի նեյրոպլաստիկան, ի՞նչն է, որ երբ դու սկսում ես ինչ-որ մի բան նոր բան անել, օրինակ շարժում, օրինակ երեխան, որ նոր սկսում է քայլել, չէ՞, ուղեղը դեռ քայլել չգիտի, բայց ինքը գիտի, որ պիտի քայլի, որովհետև բնազդաբար ոտքերի մեջ այդ քայլելու ռեֆլեքսը կա, եթե գիտես նորացին երեխան էլ է ուզում քայլի, բայց մկաններ չունի, դեռ պատրաստ չի, հա, բայց երբ ուղեղը զգում է, որ արդեն պատրաստ է, հա, ինքը սկսում է կոորդինացիա, այսինքն ինչ այնքան անում, հլ ասում է վեր կաց, հա, վերակերում վերախեն դղ կնգավ, ասում անգավ ինֆորմացիան մշակվում է,
Հետո մի հազար անգամ հետո իդ մոտ կապեր են առաջանում, որ գիտես, որ ոտքից այսեն սիգնալ է գալիս, որ գիտես, ինչ որ շեղվել եմ, արի այս մի ջիլը ձգեմ, հավասարակշռությունը դզեմ, կամ այս ներքին բանը ականջի մեջ են խխունջը, որ ինձ ասում է, գիտես, ծռվել եմ, արի ես դզեմ, հա, ուսես, մարդու ներքին գիրասկոպը, հա, առաջանում են կապեր այդ նեյրոնների միջև, որոնք հաստանում են գնալով, եւ մարդու մտածողությունը փոխվում է, որովհետեւ այդ նույն ուղեղով ենք մենք մտածում վերջին հաշվով, հա, ինքն է մարդը ծնվեց ու իր մեջ այդ ոնց ասեմ, իծնե չի գալիս այդ հմտությունները, թեկուզ քայլելու, որ ամենապրիմիտիվ հմտություններից մեկն է, ինչ որ ռեֆլեքսն է, նա ինքը սկսում է սովորել սեփական ձախողումների վրա, ուղեղը սկսում է սովորել, հա, ես հակված եմ այդպես մտածել, որովհետև իմ ունեցած ինֆորմացիան ինձ դա է, դու 4 երեխա ունես, ասենք դու կարաս պնդես նման բան, չէ, նկատի ունեմ գիտականել ինչ որ այդպիսի հաղբյուրներից, ես այդպիսի ինֆորմացիա ունեմ, որ իմ ուտ այդպիսի պատկեր է ստեղծել, հիմա դու կարող ես ուսումնասիրես ուրիշ եզրահանգման գազ, ես չգիտեմ ի վերջո ճշմարիտ գիտությունը ինչ է ասում, բայց ես ունեմ այդ պատկերացումը, հա, որ ուղղակի սխալների վրա սովորում է, օրինակ դու կարող ես գնդակի վրա կանգնել, դե չէ, այն փոքր, ասենք բասկետբոլի գնդակի, դե կփորձեմ, բայց չէ, առաջի անգամ հաստատ չես կարողանա, բայց եթե մի ամիս օրինակ փորձես ամեն օր օրական մի 5 անգամ 10 անգամ, հնարավոր է որ մի ամիս հետո կանգնես, ի վերջո ո՞նց են կրկեսները, մարդիկ կանգնում են, թռնում են, վազում են գնդակի վրա, լինում է, չէ, օրինակ հատուկ գեր տաղաններով ոչտված մարդիկ չեն միայն, հա, մարդը սովորում է, կարողանում է, բայց այդ սովորելու ընթացքում ուզում եմ մենք ֆիքսենք, հա, որ ուղեղի մեջ փոփոխություն է տեղի ունենում, կառուցվածքային փոփոխություն է տեղի ունենում ուղեղում, հա, հա, հաստանում են այդ կապերը, այդ սինապսները, հա, որոնք կապում են նեյրոններ, իրանք շատանում են, աճում են, մեծանում են, եւ երկու ինչ որ կտորների միջև կոմունիկացիան լավանում է, դիմադրությունը փոքրանում է, հոսանքի տերմիներով եթե ասենք, բանը մեծանում է, լայնությունը, դիմադրությունը փոքրանում է, եւ ընդեղով ավելի հեշտ է կապը, այսինքն եթե դուք նույն մուտքային տվյալն եք մարդուն տալիս, ինչ որ իրավիճակ, ինքը այդ իրավիճակը վերլուծելիս կգա ուրիշ եզրահանգման, եթե ինքը օրինակ կարողանում է կանգնել գնդակի վրա, համեմատած այն մարդու հետ, ով երբեք չի փորձել կանգնել գնդակի վրա, հա, իր մոտ այդ կապերը չկան, ուրիշ ձևի են, ուրիշ կապեր են, հա, չեմ ասում լավն են, վատն են, ուրիշ են, ուղղակի հասնում ենք մի հատ լավ հետաքրքիր տեղ, հիմա երբ մարդ սկսում է զբաղվել մարտարվեստով, այդ նույն մարմիննա, հա, ի վերջո, ու ես սկսում եմ սովորել նոր բաներ, ես սկսում եմ զգալ օրինակ իմ ողերը, ողերի միջև գոյություն ունեցող մկանները, ես սկսում եմ զգալ, բայց սովորական մարդը դա չի զգում, որովհետև դրա կարիքը չունի, ինքը չի կենտրոնանում դրա վրա, բայց երբ դու կենտրոնանում ես, որովհետև ողնաշարը ցավում է, հա, ու դու պետք է մի բան անես, որ դզվի, ու ինքը քեզ չի թողում շարժվես, դու անթատ կենտրոնանում ես այդ ցավացող հատվածի վրա, դու սկսում ես հասկանալ ինքը ոնց է աշխատում, ինքը փոփոխվում է, սկսում ես թուլացնել, հա, մեկ եթե տեսար, հոպ սկսեց աշխատել, արդյունքում ուղեղը փոխվում է, որովհետև ուղեղը նոր բան սովորեց, ինքը կարողացավ ինչ որ բան քո մեջ կառավարել, մի բան ավել, ի վերջո ուղեղը բոլոր օրգաններին կպած է, չէ, մկանների, ներքին օրգաններին, ամեն ինչին կպած է, եւ ինքը տեսականորեն կարող է բոլորին կառավարել, բայց մենք չգիտենք ոնց կառավարենք, օրինակ դու գիտես ոնց կառավարես տամոքսը, ասենք, մենք չգիտենք, ինքը իրան ես դաժե չգիտեմ ոնց կառավարեմ ախորժակը, օրինակ եթե ինչ որ մեկը օգներ, հա, ասենք բացի, օրինակ շնչառությունը, մենք կարողանում ենք շնչառությունը պահենք, չէ, չշնչենք, բայց եթե քնածենք, մենք աշնչու ա, չէ, այսինքն մենք չենք կառավարում դիտակցաբար, թոքեր շատ հետաքրքիր բան ունի էլի, որ համ ավտոնոմ ռեժիմ ունի, հա, ու ավտոնոմ ռեժիմը անմիջապես միանում է, որ դու սկսում ես չմտածել դրա մասին, բայց կարո՞ղ ես նստես, ասես, չէ, հիմա դանդաղ եմ շնչում, չէ, ուղեղն է, նույն ուղեղն է, ուղղակի ինչ որ ուրիշ մոդուլ է, որը անթա շնչացնում է, եթե դու իրան ուշադրություն չես դարձնում, իրա գործը անում է, եթե դարձնում ես, դու վերցնում ես վերահսկողությունը, ասում ես մի րոպե, հլը մի շնչի, ջրի տակենք հիմա, ընդ որում ընդեղ էլ ինչ որ ռեֆլեքսներ կան, բայց ամեն դեպքում վերահսկում ես, հա, որ չշնչես, հիմա այդ փոփոխությունը ուղեղի մեջ, ուզենք թե չուզենք, բերում է մտածողության փոփոխության, մարդը նայում է նույն իրավիճակին, ասենք հերոստատեսությամբ լուր, հա, ինչ-որ մեկը ինչ-որ մեկին ինչ-որ մի բան է արել, նայում է մեկը, ասում է այդ էս ինչ է սենց հաստատ, այն մյուսը, ով որ գիտի գնդակի վրա կանգնել, ինքը նայում, ասում է օհո, հաստորեն ես կարայի ինչ-որ մի բան, ու ինքը գնում է սկսում ինչ-որ մի բան անել, որովհետև ավելի մեծ գնդակ է միտքը առաջացավ, հա, այդ միտքը առաջացավ, որովհետև ինքը լրիվ ուրիշ բաներ ուներ, հա, մտածողության համակարգ, բայց նույն նախադրյալ նույն մուտքը եղավ ինֆորմացիան, լավ, այսինքն տարբեր ճանապարհներ անցած մարդիկ, տարբեր զարգացման этаպներ անցած մարդիկ, միևնույն ինֆորմացիան ընդունելուց ընդհանրապես այլ հետևություններ են անում, կարող են անել, ճիշտ ենք, չէ, ասենք հետևությունը դա է ստացվում, որովհետև ուղեղների կառուցվածքը տարբեր են, գուցե որոշ խումբ, օրինակ ծրագրավորողները, դիցուք, իրանք մի ինֆորմացիան շատ ավելի նույն ձևի ընդունեն, քան եթե մի խմբը մեղնեն եւ ծրագրավորողներ եւ ասենք սվարճիկներ, այսինքն զոդողներ,
որովհետև տարբեր կառուցվածքներ ունեն։ Հիմա պատկերացնում ես ինչքան բարդ է դառնում ժամանակակից մարդկանց համար, նաև նրանց, ովքեր տալիս են հաղորդագրություն, ովքեր, ասենք, ձայնագրում են ինչ-որ ոդքասթ կամ ինչ-որ հաղորդում, որտեղ ուզում են հաղորդում տալ կամ որտեղ ուզում են ինֆորմացիա տալ այլ մարդկանց։ Լայն շերտերին, հիմանալով հանդերձ, որ ամեն մեկը ինդիվիդուալ մակարդակում դա ընդունելու է տարբեր կերպ, մեկը լավ հետևության կգա, մեկը վատ, մեկն էլ որը կորոշի, որ դու մի սոսկալի բան ես ասել, կգա քեզ սպանել, օրինակ։ Դա շատ բարդացնում է իրավիճակը։ Մենք ունենք ընդհանուր լեզու, հա, մենք ունենք հայերենը, չգիտեմ, անգլիացիք ունեն անգլերենը, ռուսները ռուսերենը, ու իբր թե այդ լեզուն պետք է մեզ փրկեր միևնույն մտածողության շերտի մեջ գտնվելու համար, հա, այդ լեզվամտածողության կոչվածի։ Բայց կյանքն այնքան բարդ ու բազմազան է հիմա, որ ելնելով միևնույն տարածքում, խոսալով միևնույն լեզվով, մենք ունենք ահավոր շատ քանակի փոքր կլաստերներ, ենթամշակույթներ, որ մարդիկ ապրում են այդ ենթամշակույթներում, ու այդ ենթամշակույթ ասածը կարա այդ խումբը լինի 5 հոգանոց, 20 հոգանոց, 50 հոգանոց, 500 հոգանոց, շատ տարբեր չափի խմբեր կան։ Ասեմ ավելի բարդ բան, միևնույն մարդը կարա միաժամանակ պատկանի մի քանի խմբերի։ Հա, ասենք հիմա վերադառնալով հարցի բուն էությանը, փիլիսոփայությունը, մարտարվեստը, ընդհանրապես ուղեղը մարզելը որպես օրգան, որպես մկան, ես չգիտեմ, հա, որպես ինչ-որ մի բան, որ քու վրա է, պետք է մարզես ավելի լավ արդյունքի հասնելու, լավագույն մեթոդը, որը մեզ կպաշտպանի թե մանիպուլյացիաներից, որը մեզ կօգնի որպես մարդ կայանալ, զարգանալ, ասինքն մենք գիտենք, որ մեր միջավայրի ահռելի քանակի պրոցեսների վրա մենք ուղղակի աստեցություն չունենք, հա, պրոցեսները կան, գնում են, մեր շրջապատում են, մենք նայում ենք, ճղայնանում ենք, երբեմն ուզում ենք խառնվենք, երբեմն չենք կարող խառնվենք, ու ընդհանուր առմամբ աշխարհի մակարդակով ասած 99.9% դեպքերում մենք ոչ մի ազդեցություն դրանց վրա չունենք ու չենք կարողանում ունենալ։ Այդքանը հաշվի առնելով հանդերձ, մենք որպես անհատ մարդ, երիտասարդ կամ չգիտեմ, ուսանող, այդ մարդը ինչ պետք է անի, ոնց պետք է զարգանա, ինչի վրա պետք է ուշադրություն դարձնի, հա, որ իր անմիջական իր տիրապետության տակ գտնվող հարցերի շրջանակը մեծանա։ Այսօր ես կարում եմ, ասենք թե, չգիտեմ, ես 4 հարցով զբաղվեմ, ես 4 հարցից 3-ը իմ ընտանեկան գործերն են, մեկը հանրային, եթե ես ինձ զարգացնեմ, խելացիանամ, հարստանամ, հաջողակ դառնամ, հմտություններ ձեռք բերեմ, չգիտեմ, լեզուներ սովորեմ, մարտարվեստ սովորեմ, կկարողանամ 25 հատ ավել հարց լուծեմ կամ 25 հատ ավել հարցի մեջ խառնվեմ ու իմաստ ունենա իմ խառնվելը, ոչ թե վնասեմ, այլ օգուտ բերեմ։ Այ այդ տեսանկյունն եմ ուզում բացահայտես, հա, որպես մարդ, որ սովորել է փիլիսոփայություն, ֆիզիկա, ծրագրավորում եւ մարտարվեստ, դու ինչ ճանապարհ ես տենում, այդքանը սովորելուց, հա, ինչ ընդհանուր բան ես կարողանում հանել, որ ասել ըստիս, անկախ ամեն ինչից, այդ կոնսպիրոլոգիաները ճիշտ են, սուտ են, նորությունները ճիշտ են, սուտ են, անկախ այդ ամեն ինչից, ինչ անի անհատ մարդը, որ բարելավի իր կյանքը սենց թե նենց, բարելավի միջավայրը, որտեղ ինքը ապրում է, սենց թե նենց, հա, ինչ անի այդ մարդը։ Հա, չափազանց պատասխանատու հարց է տալիս, հա, լավ, նախ մի հատ ցավոտ բանի սկսեմ։ Մարդ պետք է առաջին հերթին իր ունեցած, իր մեջ եղած արհեստածին գաղափարները հայտնաբերի, հա, եւ հնարավորինս դրանց արժե զրկի։ Դա շատ շատ ցավոտ process է, հա, ասենք օրինակներ 80-ով պրծնող բոլոր բարերը համարյա, հա, այսինքն որ վերջում 80 կա, վերացական գոյականները, հա, որոնց մասին մենք ուղակի գրքերից, այն որ երեխան գալիս ասում է՝ պապա, այս ինչությունը ի՞նչ է, հա, ասում։ Բայց շնորհակալությունը չէ, չէ՞, հուսով եմ, ուրիշ ուրիշությունը բաներ։ Օրինակ ի՞նչ, օրինակ է պետք։ Օրինակ։ Դե ես դրանից ամենաբանը մակերեսայինը ասեմ, ինքը 80-ով չի վերջանում, դա ժամանակն է։ Ինքը 80-ով չի վերջանում, բայց էլի թանձրացա, է, վերացական գոյական է, չէ՞։ Հիմա ես ինքս դա արել եմ իմ հետ, հա, ես փորձել եմ մաքսիմալ խորանալ ու փորձել հասկանալ, ես որտեղից գիտեմ ժամանակի մասին։ Քո երեխաները որտեղից գիտեն ժամանակի մասին։
դու չես իրան սովորացել, անկեղծ ասա, ասել եմ գնա քնի որ եկուց առավոտ լուս առավոտ։ Կախած պատին կախած ժամացույցը, չի իրան ասել ժամը քանիսն է։ Երեխուն որ թողես ինքը երբ կքնի։ Երբ որ ուղակի միջավայրում գնի քնի, չի ասել։ Որ գիշերվա ժամը 5-ին ասենք, իր համար չկա այդ ժամանակը։ Մենք իրան ստիպում ենք դնում ենք այդ ժամերի մեջ, ասում ենք, գիտես, դու պետք է չէ դեխի, որովհետև պետք է առավոտը գնա դպրոց։ Ա բայց մենք, չէ, մենք պետք է լնանք եւ առաջ գնանք գործի։ Հիմա էլ դպրոց չկա, բանամ ջան, սա պրոբլեմն է դա, հա։ Չէ, բոլորս ինչ որ ժամանակներով սինխրոնիզացվում են։ Բոլորս մի ժամ պետք է այս ինչ տեղում դրա համար խցանումներ են, որտեղ բոլորս նույն ժամին պիտի նույն տեղերում հայտնվենք, չէ՞, քաղաքի կենտրոնում բոլորս։ Ասենք եթե ժամացույցերը չլինեին, մարդիկ իրանց համար ում երբ հարմար էր իջներ քաղաք, ոչ մի խցանում չէր լինի, հա, բայց այդ չի իրական բանը, հա, գաղափարը, ուրեմն գաղափարն է, որ առյուսները ժամանակի մասին ոչինչ չգիտեն, չէ՞։ Արյուծը որս է անում, երբ հավես է ունենում ու սոված է լինում, էներգիա է ունենում, գնում է որս է անում, բայց եթե սոված չլինի բավարար, չի գնա որսան, եթե հոգնած լինի, ասենք մի քիչ առաջ պետք է ժամը 1-ին հաց ուտենք, ինչ ուզում ալ, ուզում ասենք։ Հա, դա մենք, որտե՞ղ մենք ենք ունենալ ժամանակը, կապել ենք ձեռներից, խփել ենք պատերին, բոլորիս հեռախոսների վրա կա, ուր նայում ես միտեղ միած ժամ, միտեղ մի անկյունում երևում ասես, նայում ես հերոստատության անկյունում ժամը գրած։ Հա, հա, մենք ենք ժամ գրած։ Ինչ ժամ։ Հա, ինչ ժամ, քիա ժամը գրած, ու՞մ է հետաքրքիր ժամը, ի՞նչ է։ Ոչ մի բան, հենց այդ անա, վերջում ես որևէ այդպիսի բան, որը ինքան էլ հասկանալի չի, որտե՞ղից է։ Հաջողությունը։ Ուցյունով վերջացող բառը։ Հաջողությունն էլ կա իհարկե։ Փորձում ես խորանալ ինքը որտեղից է եկել, ով է քեզ դա այդ տվել, ով է ասել, որ դա կա։ Իրոք, հա, այդ աղբյուրը վստահության բան կա, գործոն կա, ով է այդ ասողը։ Ես իրան վստահում եմ, օքեյ, ես իրան վստահում եմ, իսկ իրան ով է ասել, հա, կարող է իրան էլ են խափել, ինքը ինձ ասել է, ես իրան վստահում եմ, ինքը ինձ չի խափել, բայց իրան են խափել, կարող է իմ պապային են խափել, կարող է իրան էլ են խափել, հա, ու ես հենց որ փորձում եմ մանգալ, որտեղից եկավ այդ ժամանակը։ Գնում հասնում ենք Էյնշտեյնին էլի էր, ինքն էր ասում ախ այս ժամանակը այտես մի բան է, որը եթե չլիներ, ապա ամեն ինչ միաժամանակ տեղի կունենար։ Ախ էլի։ Լավ, օքեյ, ուրեմն ժամանակը դրա համար ենք հորինել, որպեսզի բանաձևերի մեջ գրենք տե, հակառակ դեպքում չենք կարա բացատրենք այդ ոնց եղավ, երբ եղավ, հա։ Վերջ, ժամանակը դրեցինք մի կողմ, հա, ես իմ մեջ հասկացա, որ ժամանակը իմ համար այդքան կարևոր բան չի, իմ ժամանակը սահմանափակ չի։ Իմ չկա այդպիսի բան ընդհանրապես ժամանակ, կան process-ներ, կա process, հաց ես ուտում, մարսվում ես, սովածանում ես, էլի ես ուտում, ոչ թե որտեվ ժամը եկա, որտեվ սովածացա, ոչ սոված չես տում, չես կարում, չէ ուտես, դա չի գնում, որ հոգնած ես լինում, գնում ես քնես, ոչ թե որտեվ ժամը 10-ն է, պետք է գնամ քնեմ։ Հենց էտա, մենք շատ դեպքերում հենց այդպես էլ ապրում ենք, այսինքն սնվում ենք ժամով, քնում ենք ժամով, ապրում ենք ժամով, այսինքն մարդիկ խորապես համոզված են, որ իրանց մեջ կա բիոլոգիական ժամացույց։ Դուք երբևէ ձեր բիոլոգիական ժամացույցը տեսել եք կամ լարացկաք ձեր բիոլոգիական ժամացույցը, կամ փոխել եք բան բուդելնիկը, կարա օրինակ մարդիկ իրանց տիպի, հա, մարդիկ կան, որ կարողանում են, ես չգիտեմ ոնց, հա, բայց մարդկության մեծ մասը այս զնգզնգացող բաներից է միացնում, որ զնգզնգա իրան արտնաստի, չէ։ Բայց եթե ունես այդ բիոլոգիական ժամացույցը, դի քիզ լարում։ Կոմիչը լարի։ Չզարգացած ժամացույցը 7-ից կզարգացնես ինձ, հա։ Այդ դի դրեցինք մի կողմ, հետո վերցնում ենք հաջողությունը։ Այդ ի՞նչ է։ Այդ էնա որ շատ փող ունեմ, թե էնա որ երջանիկ եմ, թե էնա որ անում եմ ինչ որ ուզում եմ։ Ո՞րն է հաջողությունը։ Սահմանում սկի չունի, ախր ուղղակի բառը, որ երեխեն գասի papa հաջողությունը որն այ ո՞նց են բացատրելու, ես իրան չեմ ասելու, էդի որն է։ Հա, եղել է դման հարցեր, որ տենց էլ չես կարող ասել, ասում ես դե կմեծանաս բանը, ի՞նչ ասես, հա, հաջողություն ունենաս։ Այդ քուղելքի բանը չի, տենց ծրում ես գնում։ Չէ, դե հիմա ի՞նչ անենք, լավ, հաջողությունը էդ էլ ստիպած դնում ենք մի կողմ։ Չգիտեմ, բարոյականություն, էդի որն է։ Ինչքան մարդ, այդքան բարոյականություն, չէ՞, ինչքան կրոն, այդքան բարոյականություն, ինչքան հասարակություն, ամեն մեկը իր յենթա այդ քո ասած այդ խմբերը, յենթա, յենթա, հազար մի կուլտուրաներ, սուբկուլտուրաներ, ամեն մեկը իր բարոյականության նորմեր ունի։ Հիմա մեկինը ճիշտ է, մյուսինը սխալ է։ Լավ, մի օրը։ Կենթանիներ ունեն բարոյականության գաղափար։ Չունեն, չէ՞, ախր ոչ թե որովհետև իրանք անբարոյ են, որովհետև կիրառելի չի, not applicable-ա։ Հա, բայց օրինակ մարդկային հասարակության մեջ արդյոք կիրառելի չի դա։ Չէ։ Կոնկրետ հասարակության մեջ կիրառելի է աշխարհի մակարդակով, չէ, որովհետև բազմակնությունը ի՞նչ է, բարոյական է, լավ, լավ բան է, բայց հա, պրոբլեմա։ Չգիտենք, ես չեմ ասում լավ է թե վատ, բայց պայմանավորվածությունն է, այսինքն դե այդ բոլորը պայմանավորվածություններ են, հա, ժամանակն էլ է պայմանավորվածություն, հաջողությունն էլ է պայման, իր պայմանավորվածությունն էլ է ուցյունով վերջացող բառը, դա էլ է պետք հասկանալ, բայց այդ որն է, ում միջև է այդ պայմանավորվածությունը, ամբողջ աշխարհի լուրջ, ասենք կա տենց բան, որ ամբողջ աշխարհի բոլոր մարդիկ դրա հետ համաձայն են, տենց բան կա, չէ,
Բայց ի՞նչ պայմանավորվածություն ունի։ Դե թղթեր են ստորագրում։ Պայմանական պայմանավորվածություն է։ Այս ինչ մարդկանց մարդու իրավունքների համընդհանուր հռչակագիր, կոնվենցիաներ, բանալի այնտեղ չեն ընդունում այդ թղթերը։ Բայց գնես, այստեղ մի շատ վտանգավոր կետ է առաջանում, էլի։ Եթե մենք այդ սաղ գաղափարներ են, ցենց մարտահրավեր ենք net-ը մտեղած աշխարհակարգին մեր ներքին, հետո ինչ ենք դրա տեղը դնում։ Ինչ ենք կառուցում։ Իհարկե։ Որովհետև կարող է մարդ հանի տակը բան չմնա, այնց խելագարվի գնա։ Շատ վտանգավոր բան է։ Ես լրիվ համաձայն եմ, դա ամեն մարդ չի կարող անել, հա, այսինքն ամեն մարդ կարող է ոչ ինչ որ շերտ անել։ Քանի դեռ ինքս զգում ա, որ դեռ կայուն ա։ Դա տես, ես արդեն ենթադրում եմ, որ մարդ ունի որոշակի գիտակցության մակարդակ, հա, մարդը որոշակի բան ունի, ինչ ասեմ, հնարան ունի, ինքը կարա այդ հնարանի վրա հենվելով ինչ որ բաներ քանդի։ Բայց ինչ որ հնարան մեկա պետք է մարդուն։ Հասկանաք, հա, ինչ որ մի բան, օրինակ, այն որ մայրը սրբություն է, հա, կամ չգիտեմ, որ ընտանիքը անկախ մնացած ամեն ինչից, հա, իմ ընտանիքը իմ բանն է, առաջնային պրիորիտետ, առաջնայինությունն է, առաջնայինությունն է։ Կապ չունի մնացած ամեն ինչի, ես ինչը կքանդեմ, հա, դրան ես չեմ կպնելու։ Ինքը հենասյուն է, որի վրա ես կառուցելու եմ իմ ապագա աշխարհայացքը, որովհետև մեկա վերջում պիտի ունենամ ինչ որ աշխարհայացք, հա։ Հիմա քանդեցինք, ով ինչքան կարող է, քանդեր դա չի վնասում իրան որպես մարդ, հա, քո ասած այդ խելագարվելու կա այդ վտանգը, հա, եթե ես հանկարծ ամեն ինչ քանդեցի, վակուումի մեջ կհայտնվեմ, ու էլ չեմ կարողանա կապը բռնեմ իրականության հետ։ Իրականությունը ստեղ է, իրան հետ պետք է ապրել, հա։ Հետո ես սկսում եմ մանգալ նրանք, որոնք իմ համար կարևոր են։ Օրինակ, ես ուզում եմ, ինչքան էլ չգիտեմ ինչ է հաջողությունը, բայց ես ուզում եմ կարողանամ իմ ընտանիքին ապահովել ինչ որ մակարդակ, հա։ Երբ որ ախեն գասի papa կլինի, ես էսինչ ուզեմ, հա, ծմեր papi-ից, ես իրան կարողանամ ասեմ, հա, ինչով ինչ որ տեղ, ես այդքանը ուզում եմ։ Հա։ Հիմա ես դրան ո՞նց եմ հասնելու։ Ինձ պետքա մասնագիտություն ձեռք բերել, ինձ պետքա հմտություններ, ինձ պետքա գիտելիքներ, ինձ չգիտեմ, գործիքներ եմ պետք, նախնական ներդրում ա միգուցե պետք, հա, ի՞նչ ա պետք, նայեմ, ի՞նչ ա պետք, դրանից ո՞րը ես ունեմ։ Ենթադրենք ոչ մեկ։ Լավ, ի՞նչ անեմ, որ ունենամ։ Ինձ պետք են կապեր, ինձ պետք է նորմալ կրթություն ստանալ, հա, երրորդ, չորրորդ ինչ որ բաներ։ Որտեղ կարամ դա անեմ։ Որտեղ իսկ կարամ ձեռք բերեմ կապեր։ Տես մի հատ վերսիա կա, չի՞ ասում, եթե ուզում ես դառնաս հաջողակ, գնա հաջողակ մարդկանց հետ շփվի, ասենք։ Գնա իրանք որտեղ են, գնա կողքերը կանգնի։ Շփվի բիզնեսմենների հետ։ Առաջին բան, մանարի որտեղ են այդ մարդիկ, գնա իրանք կողքը, բայց եթե դու հլը փոքր երեխա ես, մի տեսակ, հա, ասենք 18 տարեկան, դժվար կլինի։ Ուրեմն դա հլը որ թողնենք մի կողմ։ Օրինակ ուր գնամ սովորեմ մասնագիտություն, հա, ինչ որ դե ստանդարտ գնում ենք բուխ։ Միգուցե այդ չի հիմա ելքը, միգուցե բուխ գնում ենք միջնադարում, իսկ հիմա արդեն բուխ չեն գնում, գնում ենք կողքի ինչ որ բանը, ինչ ասեմ, ավելի պրակտիկ կրթական դուքյանը, որտեղ քեզ կտան, հա, իրոք մի բան, որով դու վաղը քո նպատակներին կհասնես, ի վերջո այդ չէ՞։ Բայց դա շատ հայկական ֆենոմեն չի, օրինակ այդ բուհը, այդ բուհի բանը, էլի։ Ախր աշխարհում քանի երկիր կա, որտեղ Տաթևի վանքում եղել է 13-րդ դարում, ասենք, համալսարան։ Քանի երկիր կա։ 5։ Դե քիչ, հա, չկա։ 7, հա, քանի երկիր, որտեղ որ կարա ասի, որ այդ դարերում համալսարան, այսինքն ոչ թե ծխական դպրոց գյուղի, որ տարերն են սովորացնում, այլ լուրջ կառույց, այնպես միջազգային մակարդակի աստվածաբանական։ Հա, դե այն ժամանակ այդ էր գիտությունը դա էր։ Հա, թեոլոգիան էր, կենտրոնական գիտությունը, բայց կներես, հա, բուհի հետ համաձայն եմ, այսինքն դու տրադիցիա է, հայկական տեղ է մասնագիտություն ձեռք բերելու, հմտություն ձեռք բերելու, ու այնուամենայնիվ դու սկսում ես զբաղվել քեզանով, հա, քանի դեռ դու փոքր ես, քանի դեռ դու հլը շատ բան չես կարող անես, շատ բան չես տեսել, դու սկսում ես զբաղվել քեզանով, դու քեզ ես կարգի բերում։ Հետևելով այն նույն խոսքին հայտնի, որ ասում եմ, եթե ուզում ես աշխարհը փոխես, ինքդ քեզ փոխի, հլա նախ եւ առաջ։ Դու կարաս քեզ ստիպես, օրինակ, օրը 8 ժամ սովորես անգլերեն, սովորես ծրագրավորում, սովորես, չգիտեմ, փիլիսոփայություն։ Կարաս քեզ ստիպես, թե չէ։ Կարաս քեզ ստիպես, ասենք, ժամանակ չսպանես, ես ինչ բանը անես։ Երբ որ դու ինքդ քեզ ստիպես ինչ որ որոշակի փուլերի մեջով անցնես, հա, այտենց ինքնակատարելագործման, ինքնամաքրման, ինքնահաղթահարման, հետո գուցե նաև դու օրինակը դառնաս ու այդ խորհուրդ տվողը դառնաս, թե ուրիշներին կամ աշխարհը ոնց փոխես։ Ճիշտ է։ Բայց այդ մի հատ այտենց բան կա, էլի, սահմանային կետ կա, էլի, այդ որ պահից սկսած ես դու հասկանում, որ դու կրթության կարիք ունես, որ դու հմտությունների կարիք ունես։ Ես իմ ընկերը Ռուբենը, Մուրադյան Ռուբիկը ասում է, մի հատ զգացում կա, կոչվում է чувство собственной убогости։ Հա, այսինքն սեփական այդ չկարողության կետը դու գիտակցում ես, թե չէ։
ինչն է բերելու քեզ դրան, որ ասես օրը դե հա էլի ես յոթքի կրթության տեղ ունեմ, կրթվելու տեղ ունեմ, լավանալու տեղ ունեմ, դրան ոնց է պետք հասցնել մարդուն։ Դա երևի հասնում ես ինչ որ բաներին առերեսվելուց հետո, օրինակ երբ գնում ես աշխատանքի ընդունվելու, հա, քեզնից գող դավստա ինչ որ փայլուն դեմքով մտնում ես, ստորացված դուրս ես գալիս, երևի մի երկու անգամից հետո սկսում ես մտածել, կարող ես ինչ որ կրթվելու կարիք ունեմ, ես մարդը ինչ որ ավելի խելոք բաներ ասում, բայց չի հասկանում, բայց փորձը ցույց է տալի, որ մարդ կարա գա բացարձակ բոլոր հարցերը ձախողի չպատասխանի ոչ մի հարցի, հա, ու մեկ այլ չեմ ուզի 300 000 դրամ, սենց թե նենց ու գնա, ու դա շատ նման է, օրինակ ոնց են այդ գյուղում, հա, ասենք ոնց են ապրանք ծախում կամ ինչ որ մի բան, ինքը երբեք չի ասում դրա իրական գինը, ինքը ասում է ինչքան իրան փողա պետք, այդ նույն բանն է, այսինքն ինքը երբեք չի նայում իր կարողություններին, իր հմտություններին, ախպեր ջան, ինձ պետքա 300 000 դրամ, ինչ եմ կարմանեմ, ինչ չեմ կարմանեմ, ինչ կապ ունի դա ընդհանրապես, ակտաս կգամ, չէ աշխատանքի հարցազրույց։ Դե չէ, օրինակ, օրինակ ոնց ասեմ, մի տեսակ երևի պետք է ունենալ շրջապատում խելոք մարդ, որը խելոք են արվում, որ ինքը արդեն հասել է ինչ որ կետի, անցնելով, հա, այդ ինչ որ process-ների միջով, գլուխը խփելով, ինչ որ բաների հասկանալով, վերաիմաստավորելով հասել է, ու դու հիմա իրան որ նայում ես, ինքը արդեն հասել է, դու կարող ես հասկանալ ոնց է հասել, գնում ես հարցնում ես, ասում ես, կամ ինքը նայում է, ասում է, գիտես, գնա մի բան սովորի, հա, որ մարդ դառնաս, ոնց էր մի ժամանակ ասում, ինքն գնա գոնե դարփինի մոտ աշկերտություն արա, չէ, որ մարդ դառնաս, ասենք, մեկը պետքա լինի, որ այդ խորհուրդը տա, ինձ թվում է, մենք հեքիաթել ունենք, որ պետքա արվեստ, մի արհեստ ինչ որ մի ունենա մարդը, մի բան պետքա սովորես, որ մի բան քեզնից ներկայացնես, բայց պետքա մեկը լինի, որ այդ խորհուրդը տա, հիմա այդ խորհուրդը կարա ծնողը, բայց միշտ չի որ ծնողին բավարար հարգում են, կամ ինչ-չի որ ծնողը ունի այնքան գիտելիք, որ ինքը այդ խորհուրդը տա, այսպեսի պրոբլեմ կա, հա, ասենք մարդ ինքը եթե չի հասել, հա, այդ ես ասում եմ, հա, ինչ-որ մեկը կա, որը հասել է, հիմա եթե օրինակ ծնողը հասել է գյուղացի մարդ, հա, այսպես պայմանական խիստ խնդրում եմ, որը մեկը չվիրավորվի, բայց այդպեսի արտահայտություն կա, այսինքն մարդ, որը ինչ որ մեծ ամբիցիաներ չի դրել, հա, իր առաջ ժամանակ ինչի ունեցել մեծ պլաններ, բան, ինքը իր գործն է անում, հիմա ինքը իր երեխուն ինչ կարա խորհուրդ տա, շատ հավանական է, որ երեխան նույն ճանապարհով է գնալու, ինչ որ իր ծնողները, բայց եթե այդ երեխան ունենա ռուսուցիչ այդ բարիեն մեծ ատառով ույով, հա, այդ մարդ, ով ումից ինքը սովորում է, պարտադիր չի դա լինի դպրոցի ուսուցիչը, հա, ուղղակի մարդ, ումից ինքը սովորում է, ով հասել է ինչ որ բանի, հա, այդ մարդուց ինքը կարողանա ինչ որ բան վերցնի եւ իր հետեւից գնա ինչ որտեղ էլ հասնի, էլի արևելյան մշակույթին գալով, այնտեղ կա այդ ուսուցչի գաղափարը, հա, շատ ծնողներ երեխուն վերցնում են, տանում են, գցում են մի հատ դպրոց, որտեղ ինքը կիսասոված ամբողջ օրը բակ ավելելով է զբաղվելու, բայց այնտեղ լինելու է իր գլխին ուսուցիչ, կայացած մեկը, որ այդ երեխուն, հա, մի բան կդարձնի, որովհետև ինքը ծնողը գիտի, որ նույնիսկ ինքը չի կարա կերակրու ուտելիքի հարցելուցի, բայց կտանի երեխան այնտեղ մարդ կդառնա, հա, մենք ունենք այդ օրինակը, Գիգորը, հա, դե վատ օրինակ է, բայց դա է աշխատանքի են տեղավորում, հենց դա նայելա տանեմ, նայելա տանեմ քաղաք, որ մարդ դառնա, որ մի բան սովորի մարդ, դե վատ տեղ է ստացվում, գործիա դնում, ասենք, չէ, եթե դու տանում ես երեխուն տաճար, տանում ես դպրոց, հա, մեծատարերով այդ բարերը, դա լրիվ ուրիշ է, եթե դու տանում ես մեկի մոտ փեշակի, այսպես ասած, հա, փեշակը որն է, աշխատի, ոչ թե նույնիսկ մասնագիտությունն էլ չսովորի, այնքան որ մի բան անի, որ մի երկու գրոշ փող ստանա, ապա ինքը ինչ պիտի դառնա, ինչ է ակնկալում, որ ինքը ինչ որ բան պիտի դառնա, ես ճիշտ ասած չգիտեմ, Գիգորին կոնկրետ դրա համար էին տարը, ես լավ չեմ հիշում, նպատակը կոնկրետ որն էր, հենց էտա Թումանյանը դառնա ինչ ճանապարով, բայց երևի պետք է լավ ինչ որ մեկին միան, հա, նայ ինքը կարար գնար ինչ որ ասենք ներ ավտովերանորոգման պունկտ ժամանակակից տերմիններով, հա, դու քո երեխուն ուզում ես մարդ դառնա, ուզում ես ինչ որ փեշակ ձեռք բերիր, տանում ես քո մոտակա քո լավ իմացած խադավիկի մոտ, արհեստանոց ես, արհեստանոց, ասես թո սովորի մի բան կդառնա, ձեռից մի բան, էդի չինի կգնա էլեկտրիկի մոտ, չգիտեմ, հա, կամ ունես ծրագրավորող ընկեր, տանում ես այդ ծրագրավորող ընկերոջ հետ կազմակերպություն, ասես թո գա գնա էլի մի բան կտենա կսովորի։ Հիմա մենք այդ մեր աշկի առաջ միշտ Գիգորի պատկերը կա, հա, այդ որ փոքրուց տանում են աշխատանքի ու տենց շատ վատ ավարտա ունենում դա, ու օրինակ Հայաստանում նույնիսկ այդ երեխեքի աշխատանքի պրակտիկան իսպար վերացրած է, երեխեքը աշխատելու համար պետք է մի հատ ինչ որ հատուկ լիցենզիաներ թղթեր, որ ծնողը պետք է թուղթ ստորագրի, որ այո, իմ երեխան կարա աշխատի, բայց դրանի հակադրություն օրինակ գերմանական պրակտիկան,
որ հիմա հենց հիմա կիրառվում է, երբ որ դպրոցական երեխեքին 13-14 տարեկանից արդեն ուղարկում են գործարաններ պրակտիկայի։ Ու նրանք այնտեղ կատարում են շատ պրիմիտիվ, շատ հեշտ գործեր։ Կարող է ինչ-որ բան փաթեթավորեն, կարող է ինչ-որ սայլակ քշեն տանեն միտեղից միտեղ, շատ պարզ գործեր, որոնց համար իրանք վարձատրություն են ստանում։ Ու երեխուն շուտ մտցնելով աշխատաշուկա, ոչ միայն աշխատաշուկա է, ախր ստեղ ավելի շատ ինքը այդ միջավայրում է հայտնվում, միջավայրում, այո, աշխատանքային միջավայր, ոնց է քեզ պետք պահել, ոնց է պետք շփվել դիմացինի հետ, ոնց պետք չի հիստերիաներ անել, օրինակ, հա, ինչից կարելի է նեղանալ, ինչ կարելի է հանդուրժել եւ այլ եւ այլ, հազար ու մի բան է տենում այդ երեխեն, մինչեւ որ նա, ասենք, ավելի շատ գիտելիք կձեռքբերի ու կկողմնորոշվի։ Այնուամենայնիվ իմ տեղը փականագործնա, թե իմ տեղը փականագործական այդ հաստոցը ստեղծելնա, որն է իմ բանը։ Ինչքան դու շուտ իրան մտցնես միջավայր, այնքան ինքը շուտ կկողմնորոշվի, չէ՞, ինքը ինչի է ունակ, ինչն է ինքը սիրում, ինչն է ինքը ուզում անի։ Մենք շատ երկար ենք երեխեքին ցենց փայփայել, էլի, մինչև ինստիտուտ, ինստիտուտը ավարտում է։ Դե ասա, անկեղծ ասա, ինչքան մարդ ես հարցազրույց արել, որ գալիս են, ասում ա, ես ավարտել եմ դիցուկ պոլիտեխնիկը, հետո էլ ավարտել եմ մագիստրատուրան։ Ու բնական հարց ես տալիս, ասում ես, լավ, 4 տարին քեզ բավարար չէ՞, որ դու հասկանաս, որ այդտեղ բան չես սովորել, խի ես 2 տարի էլ շարունակել։ Ու հարցազրույցից ելնելով եմ ասում, չեմ ասում բոլորը։ Ասում ա, դե ծնողներս էին ստիպում։ Դա ահռելի տոկոս է, այսինքն, հա, ծնողը ստիպում է դպրոցական շրջանից հետո 4 տարի ինչ որ միտեղ գնա դասի փող վճարի, տենալով որ դա դեռ հələ ոչ մի պրակտիկ բան չի տվել երեխուն, չի կարող մտնի աշխատաշուկա։ Մենք 22 տարեկան մարդու մասին։ Դրանից հետո, հա, մի հատ էլ ուղարկում են ստիպելով մագիստրատուրա։ Հիմա մենք երևի մենք երիտասարդներին հանգիստ թողանք ինչ որ մի պահի, հա, խոսանք ծնողների հետ, էլի ասենք, սիրելի ծնողներ, բաց թողեք այդ երեխեքին, էլի բաց թողեք, թողեք իրանք իրանց կյանքում դրսևորվեն։ Լավ, վատ, ձախողումներով, չգիտեմ, մի բան կանեն կստացվի, մի բան կանեն չի ստացվի, բայց ինչի եք այդքան երկար այդ մարդուն տանում, էլի։ Մենք ձախողումը, մարդիկ կան, ովքեր ձախողումը համարում են ճանապարհի մաս, հա, բայց այդ մարդիկ քիչ են, համարյա բոլոր մարդիկ ձախողումը համարում են վերջ, այսինքն, եթե ես մի բան փորձեցի, չհաջողվեց, մենք մեզ խաչ են քաշում դրա վրա, աշխատում ենք մի հատ այստեղ գնալ, որ դե մեզ ոչ մեկ չի ճանաչում, որովհետև ես հո բան չեմ, այն որ ձախողա քոչեմ, այ այդ բառը հայերեն ձախ բառը մեջը կա, էլի ես ձախ եկեմ, գնամ ուրիշտեղ, փորձեմ այնտեղ հաջողակ, հա, հաջողակնել աչը մեջը կա, այո, ի աչ, հա, այդպի աչ, հիմա դա շատ ցավոտ է, հա, բայց ինչի են ծնողները, ինչի ծնողները չեն ուզում, որ երեխան ձախողի, որովհետև իրանք էլ չեն ուզեցել, չէ՞, որ իրանք ձախողեն, իրանց մեջ էլ կա այդ հոգեբանական վախը, որ եթե ես մի բան ձախողեցի, բայց եթե երբեք ոտի չկանգնեմ, նույնը երեխան վրա է կիրառվում ավտոմատ, բայց եթե հանկարծ երեխան ձախողվեց, կոտրվեց, հա, ես իրան ինչ եմ անելու։ Հա, բայց արդյոք դա այդ տարիքում կա այդ վախը, դա արդյոք այն տարիքը չի, եւ որ պետք է փորձել հազար ու մի բան։ Ծնողը մեծ է, ինքը իր տարիքից է նայում, ասենք 40 տարեկան մարդը նայում, ասում է, ես հիմա գնամ միտեղ մի բան փորձեմ, չստացվի, խայտարակ կլնեմ, հա, ոչ միայն կձախողվեմ, հələ մի բան տղերքի մոտ խայտարակ կլնեմ։ Հիմա ինքը մտածում է, դե ուրեմն երեխես էլ է տենց մտածում։ Բայց եթե երեխան արդեն 22 տարեկան է, կարող է իրոք ինքը տենց է մտածում, բայց եթե ինքը 12 տարեկան է, իր համար կարող է լրիվ մեկ էր, ի՞նչ ցախողել, ի՞նչ բան։ Ոնց է որ երեխ, փոքր երեխան ոնց է որ քայլելու ցանկը ընկնում, այլի վերակեն, ընկնում է, էլի, տենց երեխա կա որ ընկնի, ասի, ահ, լավ է։ Սյո, ես էլ չեմ քայլում։ Հաստատ իմը չի ստացելու։ Այս բան չկա, չէ՞։ Այսինքն գիտակցության ճկունությունը քիչ-քիչ կորում է, կարծրանում է գիտակցությունը։ Ու փոքր երեխեն կարա ցախողի ու վերկենա, բայց այդ պետք է իրան թույլ տաս ինքը սովորի։ Հիմա ես մեծպես խոսում եմ, բայց իմ երեխան արդեն 14 տարեկան է դառնում ու ես էլ չգիտեմ բաներանի ինքը։ Ես ոնց իրան թույլ տամ ձախողի, բայց եթե հանկարծ իրոք կոտրվի։ Չէ, ես էլ վախ ունեմ, ես հո բան չեմ, գերմարտ չեմ, հա, ես էլ իրանցից մեկն եմ այդ մարդկանցից, ովքեր իրանք էլ մտածում են, բայց եթե հանկարծ երեխեն իրոք կոտրվեց։ Ես որպես ծնող ոնց եմ այդ երեխու աչքերի մեջ նայելու, ասենք ես պատասխանատու չեմ, որ իրան փայփայեմ, ինչքան ուժ ունեմ, ինչքան տեղ ունեմ, որ ինքը այդ բամբակի մեջ մեծանա, դառնա ինչ որ մի քիչ թե շատ կայուն բան, թե ոչ մի դառնա կայուն, եթե ես անդադ փայփայեմ, չգիտեմ, բայց ինչ որ տես թարս մտքեր են, հա, որ պահին թողեմ։ Այդ միտքը ինչի է անընդհատ մեր մոտ պատտվում, բայց նույն դիցուկ, չգիտեմ, Դանիայում չի պատտվում։ Մեր Դանիայից ժամանած մասնագետը անգլերենի պատմում էր, որ 16 տարին լրանալու պես
ծնողները կանչեցին, ասեցին աղջիկ ջան, աղջիկ էի միջալից։ Գործ կտի։ Գործ կտի, գնա աշխատի, ինչ որ միտեղ գնա ապրի, մենք ինչքան պետք է քեզ պահենք։ 16, գոնե 18, չէ, 16, դպրոցն ավարտելու այդ պահն է, կամ շարունակում ես մնալ մեր տանը, ու տիպը քո տունը, մեր տունն է, իմ ու հորը տունն է, տարբես է ձևի, հա։ Քո սենյակի համար վարձ ես տալի ու կոմունալների մուծելուն սկսում ես մասնակցելը, կամ եթե նույն ծախսը սենց թենց անելու ես ու չես ուզում մեր վրա բեռ մնաս, գնա ուրիշ տեղ, նա ապրի քեզ բար, էլ ինչ տարբերություն, մեր տանը կմնաս, թե առանձին ընկերուհիների հետ ինչ որ մի տանը կմնաս, բայց գնա ինքնուրույն մարդ դարի, ու այնքան մեծ է այդ վստահությունը, հա, որ նա կգնա ու կդառնա, այտենց չի գնա ու ձախողվի, մի որտեղից այդ վստահությունը իրաց մոտ։ Գնալու է իր տարիքի մարդկանց հետ այդ գործը անելու, ասենք է կգնալու աշխատելու է մատուցող, իրապես այդ տարիքի երեխի հետ, չէ՞, ու ծնողները կոպիտ ասած տնից անել են։ Գուցե մատուցող չի, գուցե նույն գործարանները, այդ որը պատմի, 500 եվրո աստանելու, բայց ինչ որ բան ստանալու է, էլի։ Բայց իրապես մարդիկ իրան կողքը կլինեն։ Հիմա եթե ես իմ 14 տարեկան երեխուն կամ 16, ասեմ, գիտես, գնա քո համար գործ գտի, ու մենակ ինքնն էլ ո՞վ, հա, մենակ ինքն էլ 16 տարեկան, չէ՞, ճուտո են ասելու բոլորը առաջին բանը, այդ ալիները, դու բեմի մեջ դես փուճուրն ա, ի՞նչ պիտի ասեն, ճուտո չեն ասել, նորմալ է, չէ, նորմալ է, նորմալ է, բայց հիմա կարող է երեխան սկսման նեղվել, ոխի եմ ես հավից փոքրը, չէ, լի մեծանայի նոր գայի, ի՞նչ մարաս, ի՞նչ կմտածի երեխեն, հա, ես որպես ծնող հիմա միգուցե դու էլ, հա, պետքա մտածենք ո՞նց անենք, որ երեխեն ոնց որ ինչ որ մի բան դառնա, հետո գցենք, չնայած օրինակ փոքր երեխուն ո՞նց են լողալ սովորածնում, ուղղակի բրդում գցում են, չի ասում, հա, երբեմն գենք, լավ, բայց պիտի որ կարենա, որում դա աշխատում է, ինչքան փոքր ժամանակ բրդես գցես, այդքան ավելի լավ, այդքան ավելի հեշտ է, ես բալանսը գտնել այնքան դժվար է, ինչքան իր համար դու բան անես որպես ծնող, հա, ինչքան մինչև ուր տանես, որովհետև դրանով դու իր ակնկալիքներն անընդհատ մեծացնում ես, հա, որ իր փոխարեն ինչ որ մեկը պետք է անի այդ բանը, ու որ պահին դու կտրես, թա ասես տղա ջան կամ աղջիկ ջան, վերջ գնա ինքդ քո գլխի տերն ես, հմտություններ ենք տվել քեզ, փող ենք ծախսել դիցուք կրթությանդ վրա, սովորել ես ինչ որ բաներ, դե գնա ապրի, էլի վերջո գնա ապրի, մարդ դարի, ասենք այտենց այդ բալանսը գտնելը իհարկե դժվար է, բայց երկուսս էլ գոնե ինչ որ մի բանի շուրջ համաձայն ենք, չէ՞, որ հնարավորինս շատ հմտություն ունենա տվյալ մարդը, հա, որ դու իմանաս ինչ է լինի, ոնց էլ ծախողվի, նա գոնե կարա էլի իր առօրյա հացը վաստակի, գուցե շատ չլինի դա, բայց ինքը ինքնուրույն միավոր դառնա, ինքնուրույն միա ոնց միավոր դառնա, կարենա ապրի, անպայման չի, չէ՞, որ բոլորը գնան դառնան դիցոք, չգիտեմ, ուժեղ բիզնեսմեն կամ հզոր գիտնական կամ չգիտեմ Bill Gates-ներ դառնան, բայց այն բավարար քանակի հմտությունը մի քիչ էլ հլաղվել, որ լիքը բանից տեղյակ եղնի ու այդ մարդը հաստատ չի ձախողվի, էլի ֆռռմ գալիս ենք հմտություններին, կրթությանը, գիտելիքին ու ժամանակակից աշխարհը առանց դրա ապրելու անհնարինության, էլի դու չես կարա այդ սախ մերժես ու ասենք ասես դե ես լավ կապրեմ, ես ամեն ինչ չգիտեմ, ոչ բանից բան չեմ հասկանում, բայց ուժեղ ապրելու եմ, լավ եմ ապրելու, այն դուրս ժամանակակից աշխարհում նույնիսկ այդ տեխնիկական չոր հմտությունները այդքան կարևոր չեն, ինչքան ավելի կարևոր է հասկանաս դիմացինիդ, կարողանաս լեզու գտնել, կարողանաս բացատրել, համոզել, հա, ու ինչ որ իրա հետ ոնց որ գաս մի բանի, էլի, քան թե դու ուղղակի ինչ որ բան իմանաս ու քոնը քշելով գնաս առաջ թիմային աշխատանքի մաս, խիվ, որովհետև վերադառնալով ես նույն թեմայի, այո, դրա համար մի 10 հոգի մարդ է, այո, չկա մի հոգի մարդ, որ ամբողջությամբ սա սարքի, այլ եթե պետք է հիշել դա, հա, անընդհատ, որ դու ինչ էլ անես ժամանակակից աշխարհում, ու եթե չգիտեմ, վարսավիր չես որ իրակ, մնացած բոլոր դեպքերում դու աշխատելու ես թիմով, քո հետ լինելու են մարդիկ, շատ տարբեր մարդիկ, երբեմն տարբեր ազգություններից մարդիկ, տարբեր բնավորությունների մարդիկ, ու եթե դու մարդկանց հետ շփվել գիտես, այն մնացած տեխնիկական բաները ի վերջո կսովորես, հա, ու կստանաս, էլի, ավելի հեշտ է տրվում, գրքերում գրած է, իսկ մարդկանց հետ շփվելու կանոնները, այս մի քանի դիրք կա, բայց այն որ ասում է պրակտիկա է, որ իր այդ գրքերը գրողները հետո ինքնասպան են եղել, որտեղ կամը որ ասում է կակիս բավիցա դրուզի, կատորը приобретённых с помощью моей предыдущей книги, а это чигден մարդիկ դել կարնեգին հայտնի գիրք ունի, ինչպես ծեր բերել ընկերներ, հետո հաջորդ գիրքն է հարաբարակել, ինչպես ազատվել են ընկերներից, որը ձեր կեք բերել նախորդ գրքով, որովհետև այնտեղ շատ տենց շատ պրակտիկ երբեմն, բայց շատ կծնող մեթոդներ կա գրած էլի վատ,
Հա, դե ճիշտ է, բայց պետք է պետք է գտնել դրանք, հենց երևի որոնում են, այսինքն միգուցե կան ինչ որ մեթոդներ, բայց իրանք այդքան էլ երևի կիրառելի չեն ժամանակակից մարդու վրա, այդ մարդու, որ ամբողջ օր անթատ ինֆորմացիա է ստանում, դու իրան ավելի դժվար կհամոզես ինչ որ բան, երևի էլի, քան այն մարդուն, որ ասենք մի 50 տարի առաջ էր ապրում, հա, որ իր ինֆորմացիոնը հոսքերը շատ ավելի նոսր էին, դու իրան ավելի հեշտ կվաճառ էիր կոպիտ, ասած քո գաղափարը, հա, իրան քո թիմ կբերեիր, քան թե մարդուն, որ ամեն ինչ գիտի, բոլորին ճանաչում է ու սենց բոլորին ճանաչում է ու ոչ մեկին չի հավատում, դա էլ կա, չէ՞, ճանաչման չեն հավատում։ Հիմա ամփոփելով էս այսօրվա ամբողջ սենց ասած թեման, էլի սկսեցինք կոնսպիրալոգիայից, մարտարվեստ, փիլիսոփայություն, մտածողություն, հավատք թե համոզմունք, ինչից ասած խոսացինք, հա, վերջում եկան հասանք միավոր մարդուն, որ մարդ ավելի լավ է ինքն իր վրա կենտրոնանա, ինքն իր մակարդակը բարձրացնի, հա, իր ցենզը բարձրացնի, կրթական, չգիտեմ, կլինի դա ֆիզիկական հմտությունները, մտավոր հմտությունները, շփումը մարդկանց հետ, ու ամեն դեպքում պետք է սա ֆիքսել, որ մեր աչքի առաջ են անընդհատ բացառությունները, բացառությունները շատ վուլգար են, շատ գրեհիկ են, սկսած հայտնի Բիլ Գեյցներից, բրծած մեր տեղական լոկալ հայտնի օլիգարխներ, ասեմ, թե հաջողված շուր մարդիկ ասեմ, դրանք այն ու ամենայնիվ բացառություններն են, նրանք ում մասին որ անընդհատ մամուլը խոսում, դրանք բացառություններն են, դրանք օրինաչափությունը չեն, իսկ օրինաչափությունը կրթվելն է, օրինաչափությունը սեփական արժեքն ու հմտությունները շատացնելն է, որը երաշխավորված հաջողությանը բերելու, այ այդ էղա մեխը, հա, որ եթե հաջողակ բիզնեսմեն դառնալը դա լոտո է, այն որ կստացվի, կստացվի, չի ստացվի, հազար ու մի կոմպոնենտից է կախված, բայց հաջողակ մարդ, հաջողված մասնագետ, ինքնաբավ ապրող մարդ, բավարար քանակի, չգիտեմ, վաստակող մարդ, դրանք երաշխավորված կարելի է ստանալ լավ կրթությունով, լավ հմտություններով ու չարչարվելով աշխատելով, այսինքն աշխատանքը այն ու ամենայնիվ այն ամենաֆունդամենտալ կետնա ֆիզիկայի ֆունդամենտալ օրենքներից, չէ՞, որ էներգիան ոչինչ չի կորում, չի կորում, այսինքն եթե դու էներգիա ես դրել ինչ-որ բանի մեջ, այդ էներգիան ինչ-որ ձևով տրանսֆորմացվելով, այն ինչ-որ պատտվելով, անթատ այդտեղ կա, հիմա եթե դու ես այդտեղ, ոնց որ դու այդ էներգիան չես կորցնում, դու շարունակում ես իրենից օգտվել, հա, էներգիան տրանսֆորմացնում ես տարբեր բաներից, փողի, օրինակ փողի, այո, աշխատանքը տրանսֆորմացնում ես փողի։ Շատ լավ, Արամ ջան, շատ շնորհակալ եմ, որ չմերժեցիր այս առաջի պիլոտային թողարկումը ցայնագրելու համար, շատ շնորհակալ եմ, որ քու ֆանտաստիկ գիտելիքներով կիսվեցիր, սա մենք ընդհանրապես տենց շեղվում ենք, տարբեր ինչ-որ մի թեմա վերցնում ենք, տենց խորանում ենք դրա մեջ, ու հազար թեմա կա, որի մասին կարելի է խոսալ ու հետաքրքիր բաներ բովանդակություն բացահայտել, ամեն դեպքում սա վերջինը չի հուսամ, սրա նման այս թեմաների մասին անպայմանելի ավելի կոնկրետ ու ավելի մանրամասն կխոսանք։ Շնորհակալ եմ, որ եկար։ Նմանապես ես էլ եմ շնորհակալ, իմ համար ճիշտ ասած մարտահրավեր էր, որովհետև չի տեսնում, հա, թե մենք ուր ենք գնալու, ինչից ենք ծավալվելու, բայց իրոք շատ հետաքրքիր էր, ես էլ հագին բանի մացա հենց ինքս իմ մասին, որովհետև երբ մտքերը բարձրացնում ես, լսում ես, հա, իրանք նոր թարմությամբ են գալիս ու նորից ես մի հատ իրանց մասին մտածում, հա, շատ շնորհակալ եմ, իրոք շատ հաճելի փորձ էր։ Մերսի շատ։